Am apărat să-mi creia cam cu toți negarii, mă spălu, iar ca să-mi marmi, creia o fara în cinci mandre.
Ներկա պահինվարում իրականաս ոմարույնը դատարան է, իսկ արդար տատակնության իրավունքը ներառում է հավասարության մրցակտության իրավում, նյութերի և ապատրուսների ծրպերման և հասանելության Կտնում եմ, որ տվյալ լուսանկարների գրիչը ստանալը, մասնավորապես գրիչը ստանալը, եւս կարող է էական նշանակություն ունենալ տվյալ գործակցության իրականացման համար, կոնկրետ անթիվ մայթային վերաբերում։ Հետաքննում միջնորդությունը Աբաջանի գրությունը 0 սեպտեմբեր 2023 թվական, եւ դրանից հասցեալությունը, որին պատասխանությունը, որ պատահապես գրիչը կարող է դրամատիկ բարի իրականացման առի բանը 30-27 թվականի Thank you.
հարաբերություն կազմում են։ Նախարարների դատարանը միջնորդությունը բավարարել, պահանջել փորձագնդությունների ազգային բյուրոյի բուարկից ձեր կողմից մատնանշված լուսանկարներից ստանալված էլեկտրոնային տարբերակ պայմանշնորհություն։ Հանգեկյալ միջնորդության շրջանակներում, ինչպես այն ենթադրանի, ներկայացված փորձագնդության միջնորդության մեջ, մասնավորապես վերջին էջում, փորձագնդության դերևույթին ապահովելու համար խնդրել փորձագետներին տրամադրել և նշված են 1-ից 12 կետերում ամրագրված նյութերը, իրեն ապացույցները և այլն։ Տվյալ պարբերության 12-րդ կետում նշված է, 11-րդ կետում նշված է Արտյոմ Ադալայանի թվով 2 ֆոտո լուսանկարներում առնակազմության մասին փաստով արտաքին տվյալներն արձանագրելու համար։ Հաշվարկում, որ տվյալ օրերից հայտնի չէ, ինչպիսի ընթացք ունենա միջնորդությունը, հա, տվյալ օրերից նպատակարար չկտա, որ լուսանկարը հանձնել, քանի որ բավարարվել է և ըստ էության փորձագետների մոտ առաջանում այդ անհրաժեշտությունը, փորձագնդության ենթարկող անձի հետ կապված որոշակի մարմնակազմության մասի տեղեկություններ իմանալու համար, ուստի ներկայացում տվյալի խնդրում եմ կցել որոշմանը, ներկայացնել փորձագետներին Արտյոմ Ադանայանի նույն 2014 թվականին կատարված 2 ֆոտո լուսանկարներ, մեկը այնպիսի տեսքով է, որտեղ վերնազգեստը չկա և հստակերվում է նրա մարմնի վերևի հատվածի կառուցվածքը, մարմնակազմությունը, մյուսը հագուստով է և էլի կատարված նույն թվականին, սրանք 14 թվականից առաջ կամ հետո կատարված լուսանկարներ չեն, անհրաժեշտության դեպքում կարող եմ հաստել, որպեսզի փորձագետների համար տեսանելի դառնա և ավելի պարզ լինի, հա, կոնկրետ տվյալ անձի մարմնակազմության տվյալները, որը պարբերաբար շահարկվում է և նշված է նաև փորձագետների եզրակացություններում։ Խնդրում եմ կցել բանին, որոշմանը միջնորդությանը և ուղարկել փորձագետներին, որ 2 ֆոտո լուսանկարները։ Լուսանկարները կացվում են դրանցի բանութին, և այն ժամանակ հարկավանքով կնորոշվում։ Փորձագետներին պետք է տրամադրելի գործի ամբողջ նյութերը, հետևաբար պետք է ունենալ լուսանկարները, որպես հասանելի կդառնան փորձագետներին։ Այն միջնորդություն։ Կանչերի հազերային գրեջում արկած այնագրությունների վերիտանումները, միշնորդությունը պավարանվել է, ստացվել է դիկ 187-102-106 եզրակարություն։ Նշված եզրակարության հիմքով, 2022 թվականի օգոստոսի 24-ին, միշնորդել են տադրանի ներառուցիչ հարձակներում, 2014 թվականի հոկտեմբերի 29-ին Կանչի վայր մեկնած շտապության բրիգադի Պուշկուի, Սուն գործողական Ամարա Սարգսյանի և Գյումրու շտաբ ուժականության կայանի ՓԲ-ի կարգավորիչ Էլինե Գևորգյանը։ Վկան Ամարա Սարգսյանի հարձակներում միջնորդությունը պահպանվել է, իսկ վերանշված ՓԲ-ի կարգավորիչ Էլինե Գևորգյանի հարձակներում մասով հետաձգվել է, նախատեսելով անդրադառնալ Ամարա Սարգսյանի հարձակումից հետո կախված վկայի ծուսմունքների բովանդակությունից։ Վկան Ամարա Սարգսյանով նախաքննության ընթացքում դեպքի հանգամանքների շուրջ երբևէ չի հարձակվել, առաջին անգամ հարձակվել է 2016 թվականի մարտի 25-ի դատական նիստին, որն անհավարտ է մնացել և շարունակվել 16 թվականի հունիսի 14-ին։ Սրան զուգահեռ հայտնել Մարգերիտ Ադարյան, որ շտապության աշխատակիցները ոչ միայն Ամարա Սարգսյանը, այլ նաև Բժիշկ Սուրեն Համոյանը, այլ նաև շտապության վարորդ Արթուր Զաքարյանը ընդհանրապես վարում իրականացնող մարմնի կողմից բացարձակապես չեն հարձակվել և առաջին անգամ դատարանում մեր միջնորդությամբ են հարձակվել։ Այնուհետև երկրորդ շրջապտույտով նոր դատաքննության ընթացքում վերջինը հարձակվել է 20 թվականի նոյեմբերի 27-ին։ Յուրաքանչյուր հարձակվելության ընթացքում հայտնել տարբեր և ըստ էության գործի համար կարևոր նշանակություն ունեցող տեղեկություններ։
Հայրյան
Համարասարության կողմից կայան զանգելու մասին փաստի մասին արձանագրված է կայանի աշխատակիցների խոսակցությունում, Թատրոնում հարցակցողներից Բոգալ Համարասարության ընդունել է, որ այո, հեռախոսազրույց ունեցել է աշխավորիչի հետ, սակայն չի կարող որևէ բան ասել Սարաֆյանին կանչելու մասով, իսկ ինչ վերաբերվում է բրիգադ կանչելուն, ապա վկան պատճառաբանել է, թե բրիգադը ուզել, որ կային իրենց տեղափոխեին կայան։ Ըստ վկանի, իրենց տեղափոխելու հետ կապված հստակ ես ուզում այն հարցերին, թե առաջին, ձեզ մեքենա ես պետք որպես փոխադրող միջոց, թե բրիգադ ես պետք։ Երկրորդ, ի վերջո բրիգադ կամ մեքենա մոտեցել է իրենց, թե ոչ։ Բկա խուսափելով ըստերության պատասխանել յուրաքանչյուրված նշված հարցերին, հայտնել է հետևյալի մասին, բառացի օրեր մեջբերում եմ։ Չէ, մեքենա չուղարկեցի։ Սեցի ձեզի տեղ ծեծել է, թմի ուրիշ բրիգադ հրդեն կանգնոց է ծեծել։ Իսկ այն հարցին, թե ոստիկանային ինչու չեն խնդրել, որպեսզի բրիգադին իրենց մեքենայով տեղափոխեին կայան, բկան հայտնել է, թե չեն դիմել։ Ժիսուրեն Հարյանի շատ խոսակցության վերաբերյալ հայտնել է տարբեր իրարամիջ բովանդակության տեղեկություններ, սակայն նա ժամանակ հավաստել, որ կանչի թեշտիկում համապատասխան տվյալներ են ամրագրվել կոնկրետ աշխատողի կողմից։ Վերևարված տվյալների հաստացի առկայության պայմաններում առաջ են եկել այնպիսի հանգամանքներ, որոնց կապակցած հստակ տեղեկություններ ստանալու անհրաժեշտության պայմանավորված, միշտում են Թատրոնի հրավերի հարցաքննելու գյուղի շտաբ ուժագալոգության կայանի ՊԲ-ի կարգավորիչ Հեմինե Արիստատեսի Գևորգյանին։ Սա միշտության նմինակը, արդի Թատրոնի երումը նշտացի հայտնեմ, որ շտաբության, ինչպես հայաց կարգավորիչի միջ ընտեղ ունեցած խոսակցությունները արդենահայտորեն բառացիորեն ներշպրված են վերջիններից ուսումներից, որտի փաստական տվյալներից, եզրակացություններից, ցայնագրություններից, բոլորը հիմնավորված են ըստերության շտաբության բրիգադի գործողությունների ներքաշվածությունը սույն հանցագործությանը սույն դեպքի հետ, խիստ կերականորեն կարմիր գծի նման ասում այս իրական գործով, և վերջիների գործողությունները ըստերության ինչով են պայմանավորված այսպիսի հանգամանքներում, բնականաբար մեծ կասկածի առիթ են տալիս է սրանք բավականին ծանրակշիռ և ահաբեկ փաստերը։ Հետևաբար խնդրում եմ շտությունը բավարարել, քան որ արդեն իսկ Թատրոնի կողմից նախորդ Թատրոնի դասում ձեռք են բերել իմ կողմից թվարկված բոլոր տվյալները, բոլոր հաստատքները և ականների հարցաքննելուն եզրակացություն ստանալու ֆրիշները վերծանելու, կարծում եմ, որ նշված հաստատքների տվյալների համատեքստում խիստ անհրաժեշտ է Հայաստանում հարցաքննել տվյալ անձին, պարզելու կանչի թեշտիկում արձանագրված կեղծ տեղեկությունները, որոնք էականորեն տարբերվում են ցայնագրության արձանագրված տվյալներից և ինչով է պայմանավորված, ինչու Սարաֆյան չի ուղարկվել և այլն, արդեն կարծում եմ շնորհակալ մնացած բոլոր հարցերը մեջբերված են, ուստի միշտ կարևոր է այդ դատարանը գործի համար դրան նշանակությունը բավարարել։ Դա ունենք համաստակեցում, հա՞։ Չէ։ Ունեն երբևէ ձեր նշված հանգամանքության ողակի, ձեր նշված հանգամանքների վերաբերը դուք մատնանշեցիք որոշակի փաստեր, ապացույցներ, մասնավորապես տեղեկություն կրիչներ և արձանագրություններ։ Հիմա այդ փաստերը նմանով քրեական գործի ներդրում։ Ինչպես է հիմնավորում, նշեցիք հիմնավորը, այդ տարվի պարոս նրանը, դարնան ամենի մարջերը ուսիտնի, ինչպես է հիմնավորում, սույն գործի շրջանակներում ձեր նշած հանգամանքների պարտման անհրաժեշտությունը հենց պետքային պարտականություն։ Չէ՞ որ ձեր նշած տեղեկությունները արդեն իսկ տեղտանում կամ արդեն իսկ գնահատման արդյունքում կարող են գնահատվել պարտասական կամ այլ, բացի այդ, դուք մատնանշում եք ես հարց մի անգամից էլ ամբողջական ասել, մատնանշում եք ենթադրյալ հանցագործության մասին հանգամանքներ, որոնք վերաբերում են շտաբօգնության աշխատակիցներին, դա ինչքանով որ վերաբերում ես տեսողության, այդ երկու հանգամանքը կոնկրետ։ Հիմա ասել շատ մանրամաս է և հստակ երիտադրան, ինչպես արդեն նշեցի, հակամության ընթացքում բարոյական իրականացվում մարմնի կողմից ձեռքի կանչի վայր մեկնած շտաբօգության բրիգադին անհրաժեշտություն չեն համարել հարձակներ, մինչդեռ նրանք անմիջապես հայտնվել են սպանության դեպքի վայրում և իրականացրել են մի շարք գործողություններ։ Սակայն քրեական գործի նյութերում հայտնվել են զեկուցագրեր, որոնք գրված են եղել բարոյական Արթուր Զաքարյանի կողմից, բժիշկ Սուրեն Հարյանի կողմից և Պուշկին Համարասարյանի կողմից։
Սակայն ինչպեսի հանգամանքներում են այդ ցեղկուցակները հայտնվել քրեական գործի մտերում, որևէ տեղեկություն առկա չէ, այսքան պարզ չէ, քնիչն ավուսեր սապոգցրակայանի տնօրենից, կամ ջեք են անմիջապես ներկայացրել քնիչին, որևէ տեղեկություն հայտնի չէ, այսքան այս ցեղկուցակները հայտնվել են չարգեշներով օդի միջից, այսինքն սրանք իրենց բովանդակային առումով, ես ակներկայացնում եմ բովանդակությունը ըստ էության միջով պայմանավորված, ներկայացրել եմ, որպեսզի ցույց տա, թե ինչ է կատարվել դեպքի վայրում իրենց հետ։ Դեպքի վայր հասնելու մեջ շահողության նկատմամբ բնություն է իրականացվել, թե ուշ են հասել, սակայն կատարվել ընդամենը մեկ քանի րոպե, դրանից հետո ասել են իրենց գործողություններին։ Հիմա թե ձեռքուցակները ինչ են հայտնվել, և ինչու տվյալ անձին, անգամ, եթե քնիչը չի նախատեսել հաստատքներում, սակայն արդեն ձեռքուցակները մարդկանց կողմից, եթե ձեռքուցակների արկայության պայմաններում արդեն տվյալ անձին չեն հաստատքներում, ինչ հաստատ առաջացրել։ Բացի դրանից, համեմատելով քրեական գործում առկա նյութերը, ինչպես նաև միջնորդության նշված բոլոր հաստատական տվյալներում տեղեկությունները, քրեական գործի նյութերից հայտի է դառնում, ինչպես այդպես ցուցմունքներից, արտաքնված ցուցմունքներից, պաշտպանության բրիգադը հանցագործության համապատասխան փուլում ներքաշվել է այս հանցագործության մեջ, ոչ թե ի սկզբանե ծանոթ է համապատասխանություն կատարած անձանց, այլ համապատասխան փուլում ներքաշվել։ Հիմա եթե Սուրեն Հարությունյանը 21-ի միջնորդության պետպասին ավելից այդ ու կարդարդի, եթե Սուրեն Հարությունյանը բրիգադը եկեր մեկ մեր դեպքի վայր, հայտնաբերել է դիրան, ըստ իրենց տված տվյալների դիրան, կոչում արդա տվյալների։ Հայտնաբերել է դիրան, սակայն ոստիկանություն չի ցանկել։ Նստել է դիրանի կողքի մոտ մեկ ժամ, տեսել է ամբողջ տունը այրան մեջ խորած, այնտեղ եղերն է իրականացվել, բոլորը գիտեն, և կարծում եմ քրեական գործում առկայանալ է ֆոտոհանդեսակը, թե ինչ է արվել այնտեղ, կոտրվել ամբողջ գույքը, այրան մեջ կորած, վաննային ջուր այրան մեջ կորած, որով ասում է, որ արդյունքը լողացել են սպանելուց հետո։ Այս անձին ուղիղ մեկ ժամ մնացել են դեպքի վայրում, սակայն որևէ միջոցներ չեն ձեռնարկել մարմնական վնասվածքներ ստացած անձի համար։ Ընդհանրապես իրականացրել է արհեստական շնչառություն և ըստ վերջինների ադրենալին աթոփի տեսակի տեղանյութեր ներարկել, ըստ կանչի տեսակում արժանացված տվյալների։ Բայց հարձակումների ժամանակ, ովքեր եկել են հարձակումներ, թե ինչի են այդպես այն չի կատարվել, ըստ էության անհրաժեշտ ինքեր ներկայացրել են վերջինին հարձակումների մանաժամ, նրանք հայտել են, որ լավ չի հիշում, ներարկել են, թե չէ։ Պուշկին ասում է, շորի վրայից եմ, արտոգի թևից եմ ներարկել։ Մեկ այլ ցուցմունքով ասում, որ բժշկացում ադրենալին ես եմ ներարկել, ասում, որտեղից ասում չի հիշում։ Այնուհետև ստացված մարմնական վնասվածքների պայմաններում անհրաժեշտություն չեն համարել, լավ, եթե անգամ կերակ են հայտնաբերել, կա պայմանականներ ունենք, ոչ թե այդպես է, չեն տեղափոխել հիվանդանոց։ Բժիշկ Սուրեն Հարությունյանը ցուցմունք տվեց այն մասին, որ ես ինքը մտել ապետքի վայր, տեսել աշտունին ամբողջապես սպիտակ, ծայր աստիճան սպիտակ հույս ստացած, և անձան բժիշկը հայտնում է, որ ես հասկացա, որ տղան ստացել է ներքին արյունահոսություն, բժիշկն ասում, Սուրեն Հարությունյանը։ Ունայի հասկացա, որ նա տնային պայմաններում կատարելու օգտություն ցույց տալու միջոց չէ, պետք է տեղափոխել հիվանդանոց։ Եվ դրա զուգահեռ այս ցուցմունքը տված բժիշկը չի տեղափոխել հիվանդանոց, որևէ պատճառաբանություն չկա հիվանդանոց չտեղափոխելու մասին։ Բացի դրանից, եթե գիտակցում են բժիշկը ի վերջո, որ ներքին արյունահոսությունը ստացել է ունի մարմնական վնասվածքներ, այդ մարմնական վնասվածքների հետ կապված միջոցառումներ չձեռնարկելով հանդերձ, նստել են մեկ ժամ դեպքի վայրում, շատ ներողություն ունենում են նաև երեկին, ի՞նչ ցուցումներ է ստացել բժիշկը, ո՞վ է ուղղորդել բժիշկին հեռախոսազանգի կամ այդ միջոցներով, հայտնի չէ, սակայն որ վերջինը մեկ ժամ պահել է ու նստել է արտոնի կողքին և ձեռքի շարժումով ոմը տերենաս է բոլորի սենցարը, ինքն ասել է մասին, որ արտոնը այլևս չկա, արտոնագրել է բիոլոգիական հիմա։ Ու մեկ ժամ մնալուց հետո քաղաքում այդ տղաները իմացել են, իմ արտոնին բոլորը ճանաչում են ու շատ-շատ մարդկանց սիրելի տղա է դա ինքը։ Ես իմացել եմ, որ արդեն մեկ նման դեպքը պատահել, վազել են տղաները, արդեն մեկ ժամ անցել է, քաղաք արդեն քննացել այդ դուրով։ Եկել են դեպքի վայր, արդյունքին տարել են այն մեքենայի հիվանդանոց, տեսել են բժիշկը նստած, ցուցմունք կատարված, որ բժիշկը խոհանոցում իր համար կտեսել է, մասնավորապես Հայկ Հարությունյանի ցուցմունքով, և նման իրավիճակներում ստուգել են արդյունքի զարգերակը, ասել են վայր շնչում է և այլն, և իրենց իսկ եկած մեքենայով արագ տեղափոխել են հիվանդանոց, բժիշկը
մնացել է դեպի վայրում էի շարունակել ամենակ։ Հիվանդանոց տեղափոխելուց հետո Գյումրի կենտրոնն են տեղափոխել, որը դեպի վայրից գտնվում է ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա։ Կա տեսացայնագրություն Գյումրի բժշկական կենտրոնից հետազոտվել հետատարանում։ Եվ արդյունքում մնացել է վերակենտրոնացման ապարատ, դեֆիբրիլատոր, մոտ 12 րոպե բժիշկը իրականացրել է վերակենտրոնացման աշխատանքներ, որից հետո հայտնել է, որ որևէ արդյունք չի գրանցվել, սակայն արձանագրվել է, որ արդյունքը մահացել է Գյումրի բժշկական կենտրոն տեղափոխելու ճանապարհին։ Այս հանգամանքը ուղղակիորեն առանց որևէ երկմտակի փաստում է, որ բժիշկը դիտարկություն է ցուցաբերել, բժիշկը դիտարկել է, որ ներքին ամենասյունի ինքնախոստովան է, բժիշկը դիտարկել է, որ սպանություն է կատարվել, լավ արտասանությունը ցուցում է դրա մասին, որ ես դիմավորող շտաբության դիմավորող կինը, դեպքում առաջինը հարձակվված Գագա Մարիամ Ֆուստյանը, Ֆուստյանին հայտնել է դամարան, Ֆուստալով Կորնարությունյանին, ես այս բաներ Արտյոմին, Մարիամը պատասխանել է, որ ոչ, դա Արտյոմին դերն է, այսինքն սպանությունի սկզբանից դիտեցել է, որ մտնում է սպանության դեպքի մեջ, դա գործում արտադրյալներն են սկզբակոչում։ Դրանից հետո, երբ մտել է դեպքի մեջ, տեսել են սպանությունը, հետո սպանել են, ոստիկանություն չեն կանչել, վնասվածել դիտակցել ներքին հարնարությունը, ու այդ ամեն ինչին կասելով հանդեր, այսինքն Արտյոմը պայքարել է կյանքում մահանդեմ, կյանքը արհեշտով վիճակով սպասել է, որ բժիշկ կարելի է իրավունքի օգնություն ցույց տա, այս բժիշկն ուղղված է եղել, այս բժիշկ եկել նստել է մի ժամ էր սպառել Արտյոմի կողքին դերևս, ու այդ մի ժամից հետո, ես ինքը մի ժամ կտնվել է բան չի արել, մի ժամից հետո տարել հիվանդանոց, ասեն Գյումրի կենտրոն տեղափոխելու ճանապարհին մահացել, հիմա այս բժշկի մասնակցությունը տա, այս գործով դե չկա, որևէ մեկը կարիս, որևէ հիմնավոր պատասխան տա, որ դիտես, բժշկի ինչ կարացել արել է, բժշկի ցուցմունքները, ինքիվս այլի, այդ ցուցմունքներիս կներկայացնեմ դատարանին, ակնհայտ է, որ բժիշկը, բրիգադը առհասարակ, ներքաշված է այս պատմության մեջ, պարզապես համապատասխան փուլում, ինչ է նշանակում 18 կիլոմետր ժամարակությամբ մեկնել կանչի վայր, առավել ևս Մարիամ Ֆուստյանը հայտնել է ոչ թե իրականությունը, միշտ Կորնարությունյանը նշված է միջնորդությամբ, մտել է վերջին տուն, ասել են ընկերոջս քանգեցին, օգտագիտվով, գիտեք, և Մարիամ Ֆուստյանը մշտապողության կանչ դարելիս, ասել է տղան ընկել է ապակիների վրա պատասխան իրան, չի հայտնել սպանության մասին։ Եթե անգամ ընդունեն ապակիների վրա անկած գեներու հանգամանքը, բնականաբար ապակիների վրա անկած մարդիկ ինսուլտ կամ ինֆարկտ չի ստացել, տվյալ անձը ստացել է մարմնական վնասվածքներ։ Եվ նման պայմաններում, եթե բժիշկը գնացել է ասել է կանչի վայր 18 կիլոմետր ժամարակությամբ, այսինքն այդ շտապության ինքը չի շարժվել, ինքը ծամում է քայլելը, չի ուզեցել հասնել կանչի վայր, ճեմելը, հապաղել է, որ կանչի վայր չհասնի, ինչով է զբաղված է եղել շտապության բրիգադը տվյալ ճանապարհի այդ ժամանակահատվածում, ինչ միջոցներ են ձեռնարկվել, ինչ զրույցի էր կմնված եղել, որ դանդաղ կողությամբ գնացել դեպքի վայր։ Այս բոլորի դիպս այդնի այդերի դատարան հասնում են մասին, թե ինչ գործունի այս միջնորդությունը այս գործի հետ, այլ արդյունք սպանությունը պատվիրված են, գործունի այնքանով, որքանով Լուսինե Քինոսյանով հանդիսանում է պատվիրատուն Արտյոմի սպանության, հաղորդում են ներկայացվել, վերջինը հարձակվել է դատարան, Մայր դատարանը բավարարել է, վերջինը հարձակվել է, նրա առջև փաստեր են դրվել հայտերի դատարան, չի կարողացել հակադարձել այդ փաստերին, վերջում հայտարարել է, որ ես եմ սպանելի տղային, ինչ ևս ունի ենթատեքստը, այսինքն ինքն և իր միջև արտաքշնամական հարաբերություններ են հիմնականացել։ Հետևաբար բնականաբար շտապողությունը չէ կարողանալ կապ հաստատել անվաստակարի կամ նրա անձակից այլ անձանցեր, չէ կարողանալ կապ հաստատել դեպքի մասնակիցներից այլ անձանցեր, ուստի այստեղ առկա է դեպքի կոնկրետ հովանավոր, դեպքի պատվիրատու, ով բազմապրոֆիլ ձևով իրականացրել այս գործողությունները։ Նշանակի շրջանակում ևս մեկ փաստ եմ ուզում կայակոչել, Շիրակի մարզվետարանի առողջապահության պաշտի վարիչի ևս արտակվել այս գործով, Հովհաննես Հովհաննեսյանը, դեպքից անմիջապես հետո լրատվամիջոցներով տարբեր հայտարարություններ են տարածվում, դեռ ժամանակահատվածում ես դեռևս չէի գտնվում համապատասխան գիտակից վիճակում և չէի կարողանում ճիշտ գիտակցել կատարվածը, սակայն շատ կարճ ժամանակ հետո ես կարողացել եմ դրան գիտակցել։ Տեղեկություններ էին հայտնում, տարբեր իրավիճ տեղեկություններ, մեր ընտանիքի վարպետ կողմից անգամ հայտնել էին, թե
Հենց այդ հովանդի սովացյանը հայտին էր, թե մի տղան սպանված է, մի տղան հատված, մի տղան սպանված կերպին են կազմի տղան հատված, ես Թադիել տվերտորյալ անձնավորության ինտրներում ու հետավարը սույն գործի է, և տատարանի ուզումն ես այն ասում, որ մարդետարանի ինչ գործի դեզերը, գիշերը զանգել են իրեն, հաշտիքոր զարաշտապովության աշտատակիցների մասին թե ինչ վիճակում է, և նեգատիս պարացյասում Ես արդեն տվյալ մեջտեղեկություններով համադրության արդյունքում իհայտ են տալիս այնպիսի հանգամանքներ, փաստական հանգամանքների համադրության արդյունքում, դա ոչ թե զուգտադրողությունների մակարդակով է, այլ կոնկրետ վկայակոչված փաստերի համատեքստում է, և բնականաբար արդա է հասնարան, որ շտապության բրիգադի կողմից իրականացվել են կասկածելի գործողություններ, իսկ վերջիների ներքաշվածությունը սույն քրեական գործով հենց այդ ամենակարևորագույն կիզակետն է, որտեղից ակնհայտեցնում, որ արդյունքի սպանությունը պատվիրված է։ Եթե շտապության գործողությունները պարզապես զուտ, թեկուս ինչ-որ թերություններով, թեկուս ինչ-որ պելուս մինուսով, ինչ-որ այդ հանգամանքների համատեքստում լուծվեին դրան, վստահեցնում եմ ձեզ հարգելիտական, որ ես չեմ անդրադառնա դրանց։ Թեկուս անգամ եթե դա լինի աշխատական սխալ, վստահեցնում եմ ես չեմ անդրադառնա դրան, որովհետև իսկապես արդյունքի մահկան պատճառը հանգեցածել է ինսականորեն բարելավոր բաներին Աստված, վնասվածների հետևանքում և պատճառի հետևանքային տալի մեջ է գտնվում մահվան հետ, բայց Եթե այս ամեն ինչի համատեքստում արկա է հանցագործյան մեջ ներքաշված անձին, ովքեր տպվել են դեպքի վայրում ես ցուցում են ստացել, որ պարտադի արդյունը պիտի մեռնի այդ օրը, և դրանք նվաստել են, որ արդյունը մեռնի, այստեղ արկա է հանցակցություն։ Իսկ հանցակցությունը քրեական դատավարության համեստի շրջակա սահմանում է, ինչպիսին է դա, դրանք չխոստացված հանգամանքներ են, դրանք դեպքի նախնական սկզբնական մասում չխոստացված իրավիճակներ են, այդ դեպքի համապատասխան մեկ այդ ուղի ներքաշված անձիդ է, որ իրենց հանցարդություն ունեն դրանք գործում։ Հիմա որպեսի մենք հասկանան, չէ, ունեղա դրանքը առաջադրված է Սույն Ամբոստանյանին, ինչ է հեշտանության կշտապատճառը, մինչև որով թաքցրած է։ Խնջույք վերնագրել է քյատը, խնջույք չի եղել այդտեղ, բացառվում է, Խնջույթ Թավիթի Ադանայանը խնջույթ եկած մարդեպերի չվոր մարդկանց էրավերի ծիկզահելի անգամ, որտև Թավիթ Ադանայանը իրեն չի կարա կերաբերի, ուր մնաց խնջույթ իրականացին, իսկ այդ խնջույթ չէվը, խնջույթի մասնակիցների այդտեղ տտվելու անգամանքը եւս միս կասկածելի է, այդտեղ հավաքած վկաներից որևէ մեկը չի կարողացել հիմնավորել, թե ինքը ինչի է եկել տտվել դեպքի վայրում, այդ թվում նաեւ Սույն Ամբոստանյանը չի կարողացել հիմնավորել, թե կոնկրետ տվյալ գործիքներով սպանության պայմաններում, հա, ինչպես է հայտնվել դեպքի վայրում, ինչ նպատակով, և ասելության դեպքի շարժանիքը հենց խնջույք վերնագրով կոչվել է, ընդհանուր առմամբ պատկերն այսպիսին է, որ արդյունքի սպանությունը շարժային սպանություն չի, և մինչև այսօր փորձի արվել, ինչպես նախաքննության փուլում, ես քանիցս ասել եմ, ներկայացրել դատարանի ինչեր է կատարվել նախաքննության փուլում, ընդհուպ մինչև թիակի լուսանկարներ են պանտարվել, ընդհուպ մինչև իրեն ապացույցներ են տարել գործի միջից, բնականաբար այս ամեն ինչ ինչի համար է կատարվել, այսպիսի կոչվի դեպքի իրական շարժանիքը, այդպես ամեն ինչը, որը հանգեցնում է այս տեսակետին, որ այո, արկա են փաստեր, փաստական հանգամանքներ, համաձայն որոնց պիտի դատարանում վերհանվեն այս բոլոր հանգամանքները, և ճիշտ քննարկվի հա կատարված ամբողջ իրողությունը, ես այդ հնարավորություն ունեմ բացառապես դատարանում, հետևաբար հայերի դատարան այդ հանգամանքներ եւս կներկայացվի շտապության աշխատակիցների հետ կապված մեկական շնորհքության շտապի հստակ հաստացի արկա է հասնարան, որ շտապության դիտակը խանգված է սկզբից, իրեն պատահական ուղղակի մեկ զանգով եկած շտապության աշխատակիցներ չեն։ Դրա համար վերջինները չէ կարողաց է ցուցմունք տալ վստահ, եթե անգամ սովորական ետասներում ինչ կար, ինչ արել են բանային պատմին բանային գնայք, դրա մեջ որևէ խնդրից չէ կարող լինել, ինչ արել էին չէ էին արել թերի կամ ամբողջական էլի որևէ խնդրից չէ կարող, ինչքան իրանց մտարությունը ներել էր
պայմանականորեն ընդունեմ այդպես կարելի է հասկանալ, բայց տվյալ պահին մենք չունենք այնպիսի փաստական տվյալ, որը կարող է մեզ մեր համար հիմքանդուսանալ, որ շտապողության ճիշտը այդքան է գիտացել, այդքան արել ու արկայի բժշկական սխալ։ Դա բուժքույրը այսքան է գիտացել, այսքան արել, արկայի բժշկական, ինչ բժշկական սխալի մասին է խոսքը։ Եվ ինձ պարբերաբար հիշեցնում են, թե եթե շտապողության բրիգադի գործունեության ինչ-որ հարցեր առաջ կան, այ հենոք մնա, կարող է բժշկական սխալ դինազի։ Ով որ ասում է այդ փաստը, պիտի դատարանին ներկայացնի բժշկական սխալը հավաստող տվյալներ։ Կոնկրետ, ես համաձայն եմ ավերստելու տվյալ փաստի հետ։ Սակայն չունենք մենք բժիշկների կողմից կատարված սխալ։ Անհասորեն հարյան արտադրություններից մեկի ժամանակ, երբ իրավ չկրվեցի մի շարք հարցեր, եւ նա ճիշտ նասակարի դատարան փորձում էր ասել, ներողություն եմ խնդրում ես հարցում, ծալապակասի բաներ անել, պատասխանել, չպատասխան, սխալում էր, փորձում ինչ-որ վիճաբանություն սարվել եւ այլն, ոչ թե ցրեշ դիլ, ստացեց իր հետաքրքիր ոտ այն համեմատ փաստեր հասանելիվել է, հայտից որ է կարող է սխալ եմ արել։ Իմ այն հարցի թե ձեզ ով է ուղարկել, ոչ թե ասել սխալ եք արել, ինչեր էսօր դուք պնդել եք, սա է ներարկել, սա է արել եւ այլն, ինչու է պայմանավորված, չկարողացա պատասխանել, ուստի ես որևէ տեղախություն չունեմ, որովհետև փաստերն ինքան ծառայությունը աղաղակող են, որ ես անձին եկել եմ հատկապես պահելու արդյունքին, դեպ կպահելու իրենց տիրապետության տակ, այն այնքան պահել, ինչքան որ հնարավորություն են ունեցել, որպեսզի արդյունքը մահանեն։ Փաստորեն, եթե փողոցից եկած այդ տղաները, քաղաքից լսած տղաները, մեքենայով չկային արդյունքին չտեղափոխեին իր բժշկական կետը, կարծում շտապության բրիգադը ոչ թե մեկ ժամ, այլ մի քանի ժամ է դրած այդպես մնաց, ինչքան մնար, այնքան լավ։ Ինչքան արդյունքը իրար դառնա, դիակայի գծեր հայտնվեն, ինչ ասես, դա պատրաստ է երի միջը ռուսաբաց այդտեղ մնալու, նայելու թե ինչա կատարելու։ Սա է ամբողջը իրարի տանը։ Էականապես խիստ հողկապակցված է սույն քրական գործի հետ։ Հետևաբար ուզում եմ միշտությունը սավարել։ Վերջին հարցը, ճիշտ է, շատ ծավալում։ Ես ավելի փորձեցի մեկ շարաբից վերցնել, որպեսզի դատարանի համար պաշտպանվա, քան որ դրան արտակնությունները ինչի համար ասում, դատարան անձամբ չի տեսել արտակնողների դեմքը, դեմքի միմիկան, վարկանիցը, պահպանցքը, դա էր ամբողջ նպատակը, որպեսզի ես դատարանին հասու դարձնել այդ բոլոր հանգամանքները։ Վերջին հարցը, այդ հանգամանքների վերաբերյալ։ Այդ ձեր նշած հանգամանքները դատարան չի կարող պաշտպանել, քան պաշտպանել ապոստոլական բժիշկները վերելեն կապում են կամ նա ձեր նշած հանգամանքների վերաբերյալ կարո շատ են քրեական գործը դեռևս դատարանը պատասխան չի կա քրեական գործ առուցած բժիշկների հանգամանքության կարող աշխատողի Տեսեք հարգելի դատարան, այո, կա քրեական գործ առուցված, իսկ բանը ես հաղորդման քնից տվել եմ եւ հաղորդման շրջանակներում Գյումրի քաղաքի Մուշի բաժնի հետաքննիչի համայնքային տեսուչի կողմից որոշում են այսօր քրեական գործ հարուցելը մերժելու մասին, դա փոխակարգվել է դեպական ժամանակ անցել է դատական մեծաներով եւ որոշում է կայացել քրեական հետապնդումը չիրականացնելու մասին որոշում վերացվել է ներկայացված շիրակի մարզային քրեական մարտության ուղղության անդրադառնալ գործը եւ քանի որ արդեն արդեն նման հանգամանքներ սակայն սույն քրեական բարդով վերջինքի գործողությունները հստակ արձանագրելու համար, որպեսզի մենք հասկանանք, թե իրական ու սույն գործի հետ ինչ կապ ունեն, հա, տղամարդիկ սույն գործի հետ, ոչ թե իրենց առաջիկը, դա իրական քննահատական ինձ համար այստեղ անհանգստացնում, այլ սույն գործի հետ վերջինների առաջությունը, քանի որ վերջինների առաջությամբ բացահայտվելու է անբավարարի կողմից կատարված սպանության, պատվիրված լինելու չլինելու հանգամանքը, հետևաբար քրեական զուգահեռ, անկախ նրանից, որ այո քրեական գործը հարուցած, սույն միջնորդության անհրաժեշտ է հաստատել տվյալ անձին և բացի այդ հարգելի դատարան, կանչի տեսքում արձանագրված են կես տվյալներ, հիմա դատարան վարորդում քննիցանալու քրեական գործում ական կես տվյալներ, այս հանգամանքը պարզաբանելու համար անհրաժեշտ է դատարան վերաբերյալ տվյալ անձին, որպեսզի պարզեն, թե ինչ է կես տվյալներ արձանագրել կանչի տեսքում։ Վերջո այստեղ քննիցանալու Մարտիրոս Մադանարյանի սպանության վերաբերյալ քրեական գործը և որևէ խոչընդոտ չի կարող հանդիսանալ անկախ նրանից, թե որտեղ այդ քրեական գործը կառուցվի, կարող է պարտվել, կառուցվի, կարող է ինչ-որ անհետեւություններ տեղի ունենալ, սակայն քանի որ բուն գործի շրջանակներում այստեղ է գործը քննության առնվում,
ինձ անհրաժեշտ է, որպես ես օգտվեմ դատարանի մաչիվության իմիրիավուկից և կոնքրեցուն գորդի շրջանակները, ինձ պարս կարնա, որ լակերի մեն եթե որտյան ինչի է կարջի տեսիքում, ես սերեկություն է ամրակրել։ Եվ շո այս տվրանները ինք են համիսանալու չէ դատարանի համար, այդ կանչի տեսիքներ, հետազոտված, շտապոսյակ կատարած գործողություններ և այն։ Հետևաբար սույն գործի շրջանակները բացառապես անհրաժեշտ է այդ հակամակները պարզաբանել։ Իսկ դա բացառապես կարող է պարզաբանել դրան անձի կողմից։ Տարյակության արձանագրությունը կա, դատարանի որոշ հիմքերը կա, բայց այդ հիմքերը թերի են դեկապահի, քանի որ չունենք նաև դա համալրող մեկ այդ հաստական տվյալ։ Համերգատան, ինչպես նշես դժողին առաջորդել, նաև դրշների կողմից ինձ մասենք պետոնդակականցուն ոչ պետոնդական շրջկատարի վերաբերաշրեք, մարզանության առաշտում կրիապակով, նշանակվեց է դա դավանց դժողային պրսախանություն, վերջինս կրիապակ պատասխանության հարցին, սույն մատուրածի շրջանակները, պատրադարան եզրակարությունը ստանալից հետո, ինչ վերաբերվում է հերմինե Հազարժողային փորձակցություն է նշանակված, այն 130 ոտված օգնական քրեական օրենքի, 130 ոտված երկրորդ մասով փորձակ քրեական գործ, որով իրականացվում է իրական սահմանափակումը նշանակված փորձակցությունը։ Ինչ վերաբերում է կարգա որիչ Մինեգ և Օթյանի հարցակումների փոփոխություն, քանի դատարան դառնում դերականի հայցություն։ Ես միայն ծանոթանում եմ նշել, որ միանում եմ դժողի իրավահաջորդի միջնորդությանը, խնդրում բավարարել այն, քանի որ սրան գործով էական ուշանակություն ունեցած հանգամանքներ, հանգամանքների մասին կարող է կայել հենց կարգավորի չերմինյա Գևորգյանը, միաժամանակ պնդում եմ դժողի իրավահաջորդի այն դիրքորոշումը, որ նախաձեռնված քրեական վարույթը սույն քրեական վարույթի գործի համար հնարավոր է ունենալ նշանակություն, սակայն մեզ համար տվյալ դեպքում հարցակումության միական նշանակությունը կայանում է ոչ թե պարզապես անզգուշության ուժ աշխատողի պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու մեջ, այդ հնարավորությունը բացահայտելու, որից բաց կլինի նաև հնարավոր հանցակությունը, օժանդակողի հանցակությունը պարտակելու դեպքում։ Միշորձությունը ենթակայ մերժման է տեղակ պատճառաբանության։ Նախ միշորձությունը ներկայացում է 1985 թվականի Թումաս Կերյանյան դատավարության ըստ 233 երրորդ հոդվածի կարգով, եւ այդ պարագայում մտքնություն հրաշալի միջնորդության պետք է հիմնավորվի թե կոնկրետ այդ գործի համար էական նշանակություն ունեցող ինչ հանգամանք պետք է բացահայտվի կամ ինչ հանգամանքի բացահայտման համար է կարևոր այդ ապացույցի մեկազոտը դերադեպքում Հենրի Գևորգյանի հարցակումն է։ Ըստ էության ես համբրադառնում արդյունքի մի քանի շեշտադրումներ։ Նախ դժողի կողմից ներկայացված են հանգամանքները, որոնք վերաբերում են շտաբության աշխատողների շուտ կամ ուշ լինելուն, ապա դա ակնհայտորեն սույն քննումով քրեական գործերի որևէ առաջություն չեն կարող ունենալ, եթե դրանք աշխատանքային պարտականությունների ոչ պատճառ կամ ցանկացած պատճառով ոչ պատճառ կատարում են, ապա նման իրավական հարցերը քննության պետք է արգվեն և քննադատական տրվեն համապատասխան անձանց վերաբերյալ քննվող վարկներում։ Իսկ սա այդ անձանց վերաբերյալ քննվող վարկ չէ, և մենք չենք կարող այս վարույթը առհասարակ ծառայացնել ցանկացած ուժերի դուրսով հարցերը պարզաբանելու համար, որտեղ կա հարցեր, որոնք ակնհայտորեն չեն վերաբերվում այս վարկին։ Հետևաբար այս վարկի ես նվադրանքի սահմաններում այդ ծավալի քննություն իրականացնելը ոչ միայն կոնվենցիայի 6-րդ հոդվածով երաշխավորված ողջամիտ ժամկետում դատաքննության իրավունքի խախտում է, այլ նաև դրանք դատավարական ընդդացակարգերի խախտում է, քանի որ դուրս են գալու առաջադրված նվադրանքի սահմաններից, որի մասին ես բազմում սկսեմ։ Անդրադառնալով այն հանգամանքին, թե Հերմինե Գևորգյանը ինչ հերթիկ է լրացրել, թե ինչ է արել, ապա դժողի կողմից մատնանշված հանգամանքները վերաբերվում են արդյունք ադրենալինի բժշկական ուղղություն ցուցաբերելու գործընթացին, որը ցուցաբերվել է բժիշկ Սարոյանի կողմից և որի ներկա է եղել Բուշկուր Լամարա Սարգսյանը, և բժիշկ Սարոյանը և Բուշկուր Լամարա Սարգսյանը փորձագետի եզրակացության արկայության, ինչպես նաև շտաբ բժշկական ուղղության կանչի ձայնագրությունների արկայության պայմաններում հարցակնվել է սույն դատարանում,
Եվ տվել է այդ բոլոր հաստական տվյալներից դրող բոլոր հարցերը, ստացվել են պատասխաններ, իշխանում են այդ պատասխանները կողմերի բավարարում, արժանավատ, անարժանավատ, ճիշտ կամ սխալ, ապա դա դատարանի կողմից գնահատման ենթակա հանգամանքները, եւ տրված որևէ պատասխանից կամ որևէ փաստից չի վխում, որ սույն դատակերության առաջադրված մեղադրանքի սահմաններում Հերմինե Գևորգյանը որևէ նշանակություն ունեցող հանգամանքի վերաբերյալ կարելի է հարցակնդրել, որտեղ կրկնում եմ, Հերմինե Գևորգյանի գործողությունները չեն կարող որևէ կերպ տեղավորվել սույն քերական գործով իրականող դատակերության առաջադրված մեղադրանքի սահմանների մեջ։ Հանդրադառնալով դժոխի ավանդույթի հիմնավորումներին, որ շտաբ իշխական օգնության աշխատակիցների իշխոր փուլում ներքաշվել են այս հանցագործության մեջ, ապա միշտ ասել եմ եւ կերկրում եմ, որ սպանությունը պատվիրված խմբով նման պնդումները բացառապես դժոխի ավանդույթի ոչ փաստարկված եւ սուբյեկտի դատողությունները եւ արգելված ուղղակի օրենսդրությամբ 104-ի առաջին մասով իրականացվող մեղադրանքով դատակերպությանը նման հարցերը են այս ծավալով եւ այս ժամանակային դեպոմիտյան դարձել դատակերպության առարկա, որը երկիմ է, որ ողջամուտ պասկասներ կարող են առաջացնել առայն, որ կոտարկված կերպով աշխատելիս նկատմամբ իրականացնում է չարաճադրված մեղադրանքով քերական հետապնդում, այն էլ այնպիսի վարույթ իրականացնող մարմնի կողմից գործիքներության պայմաններում, ով չի հանդիսանում քերական հետապնդում իրականացնող մարմնին։ Ես կրկնում եմ, որ այս հարցադրումները եւ չնայած իրենք որևէ մեկ փաստարկված չեն, բայց եթե անգամ դրանք փաստարկված են, այս դատակերպության առարկա չէ արգելի տան։ Այստեղ մեր շատ քիչ մտահոգություն ունի համար, որ այս քերական գործի զուգահեռ կամ բազմաթիվ բարույթներ։ Պարզվեց, որ նաև կա բարույթ, որը վերաբերում է կոնկրետ շտաբ վերշակամուծության աշխատակիցների գործողություններին։ Եվ այդ բարույթներին մենք որևէ մեկին ներգրավված չենք։ Բայց այդ բարույթները ուղղակի կապ ունեն սուր քերական գործի հետ, որը շարունակում է հիմա դժոխի իրավաճակը, այդպես է ասում։ Հիմա եթե կան բարույթներ, որոնք այդ հարցերը պետք է բարձրանան, այս դատակերպությունը հարցերով ծանրաբեռնելու կամ այդ հարցերը համագործակցական գործողությունը իրականացնելու իրավական եւ փաստական հիմքերը չեն կարող ընդդեր։ Այդ բարակամ եթե անհրաժեշտությունը արկա է, որ նախաքննության իշխոր բան բարձրի եւ իրավական գնահատական դրվի, դա արդեն խոսում է մասին, որ այդ հարցերը դատարանը չէ, որ պետք է բարձրի, որտեղ դրան սահմանները եւ ծավալները բոլորովին այլ են։ Եթե նույն Հերմինե Գևորգյանը ինչ-որ հանցավոր առաջ է կատարել, մենք չենք կարող իրեն բերել այս դատարանում, ասել հասարակեսենք դու ինչ հանցավոր առաջ ես կատարել, որտեղ այդ փաստը դերևս նախաքննության փուլում է եւ նախաքննության քննիչին վերապահված լիազորությունների շրջանակում սովորան է ենթարկվում։ Մենք չենք կարող այդքան տասնյակ քերական գործերով քննության ենթակա առարկաները բերենք եւ դարձնենք այդ դատակերպության քննության առարկա պատճառ դատարան։ Մշտապես մենք խոսում ենք, որ գիտեք ինչ, ավտոարիներ քննում են ես ոչ, տարիներ քննում են հենց այսպես հարցերի համար, որոնք այս դատակերպության քննության առարկա ինֆոյի համոզմամբ չեն։ Անդրադառնում դժոխի իրավաճակի այն պնդումներին, որ միջնորդությունը պետք է բավարարվի, քանի որ իր կարծիքով բժշկի ճարտարապետության բժշկի տվելություններ ու ուղղումներ հայտի չէ դեր կողմից, բայց շտաբ բժշկի ծուցումներ ու ուղղումներ նրա կողմից մատուցված ծառայության կամ ծույլտված օգնության որակի մասին տեղեկությունները դե ինչ է կատարվել։ Տիրապետում է բժիշկ Սոյե Բարոյանը եւ բժշկուհի ադրենալի ներարկեցի թե չներարկեցի, ով ներարկեց ճիշտ ներարկեցի թե չներարկեցի, օգնությունը ճիշտ է թե սխալ է, այդ օգնության վայրում արդա անձիկ է տեղեկության տիրապետում, ովքեր բոլորը հարցակնվել են։ Հերմինե Գևորգյանը կոնկրետ պրոցեսին որ ներկա է եղել, ոչ էլ կարող է պրոցեսի հետ կապված որևէ տեղեկություն ունենալ, չկա որևէ փաստական տվյալ, որ ինքը այս սահմանների մեջ տեղավորվող տեղեկություն կարող է հայտնել դատարան։ Հետևաբար կարծում եմ, որ այս առումով նույնպես դժոխի փաստարկները չեն բխում գործի նյութերից։ Անդրադառնալով դժոխի այն հայտարարությանը, որ միջոցությունը հիմնավորում է հետևյալ բան՝ համապատասխանելի կողմից որը պատվիրված սպանությունը իբր կատարվել եւ իբր ինքը դեպի վարի հայտնվել գործիքներով, ապա համաստանյալը չի մասնակցել որևէ պատվիրված որևէ գործողության եւ որևէ վայրի որևէ գործիքներով չի ներկայացել, սա միանշանակ սա հերթական քերական գործի հետ որևէ առնչություն չունեցող
դժոհի բնդումները։ Ուստի կարծում եմ, որ դժոհի ներկայացված միջնորդությունը ինքնատիպ դատական ռեսուրսների բավարար դատական ռեսուրսների բաժնում կարող է լինել, որը սունկերական գործողատակության սահմաններ մեջ ներառված որևէ հարցի պարզաբանման համար որևէ նշանակություն չունի։ Ուստի կարծում եմ, դժոհի իրավաճակը միջնորդությունը ներկայացնի։ հրայրությունների վերաբերան, նախ վերջինը նշեց, թե դժողի իրավաճակը ցանկանում է, որպեսզի պարզվում է սանգամանքների շուրջ շտաբության ուշխալուշուտ կարու հանգամանքները կամ նրանց զուտ աշխատանքային պրոցեսներն են, որոնք պիտի իրականացվեն համապատասխան մարմինների կողմից, իսկ կարծում եմ, որ անհրաժեշտություն չկա, որ փոփոխված չէ, թե ինչու է 10 կիլոմետր ժամանակության շտաբողջինների, եթե կարծում եմ, անհրաժեշտ ինչ կա ևս մեկ անգամ փաստերում այն բոլոր տվյալները, որ ես թվարկեցի շտաբության ծիկալի կողմից կատարված եւ դրանք արձանագրվելու։ Բացի այդ, վերջինը նշեց նաեւ, թե Պետք է ուղղան անմիջապես չի առնչվում ես գործենտիկա այս գործով որևէ դատավարական մասնակցի կարգական վիճարկումը, իր մեխը ստեղ չկա, որով մեկը չի ասում, որ Լեյմինե Գևորգյանի մեխը ստեղ կա, մենք ասում ենք, որ Լեյմինե Գևորգյանի մասին հայտնել է Սուրեն Հարոյանը, որ կանչի թերթիկը ցուցմունք է վեր Սուրեն Հարոյանը, որ կանչի թերթիկը լրացրել է համապատասխան բաժինները մասնավորապես Լեյմինե Գևորգյանը, թե ինչ է Լեյմինե Գևորգյանը, այդ իրականությանը չհամապատասխանող կեղծ տեղեկություններ արձանագրել կանչի վայրի մեկնած շտաբողության մասին, որոնք թվարկվեցին միջնորդության մեջ երկտեղ հասնելու և կանչը ստանալու և դիտադրվում ածելի վայրը, և բացի դրանից Լեյմինե Գևորգյանի ուսմունքով հստակ կարող է պաշտպանել, թե Սարաքյան կանչի հետ կապված, թե ինչ է վերջինը ասել Էլյամակ վերջի և այլն, ինչեր ամառա Սարգսյանը ցանկություն ունեցել, որ Սարաքյանը քնյա, սակայն կաշտավորիչը չի ցանկացել, սրանք հանգամանքներ են, որոնք պետք է ստանան իրենց վերջնական պատասխանները։ Պաշտպանի նկատառումը, թե հարցերը տրվել են, պատասխանները ստացվել են, թե ինչպիսին են այդ պատասխանների ականջին, ոչ շատ երկար են պատասխանները, ինձ համար ես տարածուցելի։ Այսօր վկայի կողմից տրված բոլոր պատասխանները այնպիսի պատասխաններ են, որոնք ապացուցում են, որ այո, բրիգադը ներկայացած է այս գործի մեջ։ Հիմա եթե մենք ունենք այս տվյալները, այս ցուցմունքները, այս անձիկ են այս ցուցմունքները տվել, կարող է կոնկրետ կողմը շրջանցել այս բոլոր հանգամանքները և դատարանում հանգիս չկա համապատասխան միջնորդության։ Եթե իրեն հարցաքննվել են ու արդեն նման ցուցմունքներ, դա պարզապես անաշտար է և կողմնակալ, որպեսզի տվյալ անձանց տված ցուցմունքները որևէ միջոց չձեռնարկեն։ Տվյալ անձանց ցուցմունքները ինչ են կանգնել, գցել են կողքի, բայց չեն եկել հարցաքննվել, մարդիկ եկել իրենց վրա ցուցմունք են տվել, հայտնել են իրենք ինչ են արել, ինչ վերաբերվում է մնացած քրեական գործերին, ինչ շարունակում է պաշտպանը։ Պաշտպանը կարծում պիտի գիտեն այս նախաքրության շարաբաստի քանցավոր նախաքրության մասին, և պաշտպանը պիտի իմանա, որ եթե այս հարցերը շտապորդին չի արձակնվել, պաշտպան նախաքրության բնում դեպիակ է եղել, տեսել է ձեր գծագրերը, և տեսել է նաև արտիկուլացիայի ներկայացուցիչը։ Պաշտպանի ներգրավվածությունը նաև նախաքրության բնում առանց հանրային պաշտպանի գրասենյակի որոշման ևս փաստում այն մասին, որ նախաքննությունը իրականացվել է ըստ կամայական նկատառումների, այսինքն նախաքննական մարմինը ցանկացած հանրային պաշտպանի ներկայացնել է առանց ուշացնելու հանրային պաշտպանի գրասենյակի և պայմանագրային փաստաբանի ծառայությունների մատուցմամբ ներկայացնել է։ Հիմա նույն պաշտպանը այդ այնպիսի տեղեկություններ, որոնք ըստ էության իրական գործում արկա են և նախաքննությունը իրականացրել է այնպես, ինչպես նախատեսվել է, հետևաբար նման պայմաններում առարկել Լեյմինե Գևորգյանի արձակվածությունը, ես կուզենայի նաև հիշեցնել հետևյալը, դատական իշխանության ժամանակ մասնավորապես հուլիսի երկրի դատական իշխանության ժամանակ, երբ դատարանը փորձում էր պարզել, թե ինչ միջնորդություններ կան, որոնք ուղղակի քննարկման փուլում են և դերևս որոշում կայացված չի, խոսեց ևս մեկ անգամ Լեյմինե Գևորգյանի մասին և պաշտպանը հայտնեց հետևյալը և տարեկան անգամ չի, այդպես որ դժոհի իրավաճակը ցանկանում է, որպեսզի պաշտպանյալի ներսագրված առաջքը վերավորվի, խմբի կազմում կատարված առաջքը, հետևաբար նա ցանկանում է, որպեսզի Լեյմինե Գևորգյանը հարցաքննվի, այս մասին արձանագրվել է դատական իստով, և եթե պաշտպանը մտավախություն ունի, որ շտապողության ինչ որ կարգավորիչ, ինչպես իտնե նշում շտապողության կարգավորիչի հարցաքննությունից կարող է մի հայ կալ փաստեր և փաստական հանգամանքներ, ինքը բայց ինչ բացառապես ակնհայտ է պաշտպանի մտավախությունը, այո, պիտի մի հայ կա, եթե պաշտպանը նշում է, թե դժոհի իրավաճակը ցանկանում է, չի ցանկանում,
Տուժողի իրավահաջորդի իմ հենքներ այն բոլոր տվյալները, որոնք արքային իրական գործում է վկայակոչում է դատարանի տվյալները և խնդրում է տվյալների հիմքով համապատասխան միջոցներ միջոցությունների դեսքով հիմարին։ Հիմա եթե արկա է Էմինեկի Ոշկյանին հարձակվելու գտավախտյունը, այո, ավելի քան կնդում եմ Մարգարիտ դատարան, որ Էմինեկի Ոշկյանը պետք է հարձակվի, այլ այդպես կստեղծիալիսի իրավիճակ, որ դատարանի փորձիալով, օծվելու, կատարված տեղի ունեցած հանցագործություն, որը տվյալ անձանց ներկաշվածության ի հայտ է եկել դատարանում, այն երևացել է այդ մասին, հատկապես ըստ կցված ներկայացումներով, նրանք շատ ցծուն են անցնում քրեական գործի ուղղությամբ։ Եվ նման պայմաններում շրջանցել։ Հիմնիկ եմ որ դանը մի գուցե կգա, մի գուցե այդպիսի պատասխաններ կտար, որ կպարատել մեր կասկածները, մի գուցե այն հարցեր առաջ կգա վերջին պատասխաններից, բացույց կտա արդեն արձակնությունը։ Հետևաբար այգի դատարանը սերական նշանակություն ունի, ծույլ հանգամանքը, իսկ պաշտպանությունը, որ Հիմնիկ եմ որ դանը չարձակվում, իսկ սա նրա ցանկությունը, որպեսզի չբացահայտի դրան հանցագործությունը։ Պահանջներ բավարող հանգամանք չէ, քանի որ կարծված է հիմնարկս այդ ուղղվածով, որ մենք այդ հայան չենք քննարկում, այսինքն ոչ ոչ աշխատարանը, իսկ մենք տվյալ դեպքում կասկածներ ունենք և գործում ամբողջ ընթացքում քննարկում են հանցագործության գործիքների կորուստը, հանցագործության հետքերի բանը, դողացնելու և այլն, այսինքն մի շարք հանգամանքներ, որոնք ուղղակիորեն առնչվում են հանցագործության հետքերի գործիքների պարտակմանը։ Հետևաբար մեր կողմից առաջադրվող հարցերը վերաբերելու են բացառապես սույն քրեական վարույթին և դուրս չեն գալու դրա շրջանակներից, ինչպես նշվեց։ Հաշվառվող գործի քննության արդյունքները վերահնիշտադարանը հանգում այն հետևությամբ, որ դատարանի դատական պակտը պետք է պեկաներ և գործնուղարկեր ստորադաստադարան այդ կազմում ոչ քննության, նոր քննության ընթացքում դատարանը որոշում արդյունաբերված խախտումը վերացնելու համար պետք է ձեռնարկի օրենքով նախատեսված համապատասխան միջոցներ, վերականգնելու դժողի իրավահաջորդ Ռադանայանի իրավունքները, մինչ դատակրության ավարտվի դարերը միջոցություններ ներկայացնելու առումով, որից հետո միայն կրկնում եմ, ազմակողմանի օբյեկտիվ կերպով ստուգի և քննահատի գործող ձեռքբերված բոլոր ապացույցները վերաբերելիության, հույատրելիության, իսկ ամբողջ ապացույցներն իրենց համակցությամբ հոդի լուծման համար բավարարության տեսանկյունից և հանգի համապատասխան եզրահանգման անբացառապես Արթուր Մարտիրոսյանի առարկի ճիշտ քրեական որակման վերաբերյալ։ Սա է վերաքննիշտադարանի հիմքերից մեկը նաև առաջին այցելի դատարանի ակտը պեկատելու համար։ Բանալի արդես հանգարան պորտնգերով չարձական կեմ ես, նախ առաջինը են հանգարմանք են գործիքները և այլին և այլին և այլին դեմ, դերանցով է հիրական գործիքները։ Իրան են ապասիսներ, ես են, հացիներ, հատուկ է չեկան ծառայությունում, ես որ կա տերյակ եմ, ես դատակրության պասվում, գործիքներն դատարանի եզրհանգումներին ահամասանյակի առաջկի իրավական որակման խնդրի առաջացել ես պաշտպանության կողմի բողոքի հիման վրա և ես այդ պատճառով է, որ ես գործը չեն չարնակում դուժողի իրավաճակի միշտությություն ներկասնել իրավունքին և այդ գրոշ շահամներին չի պահատրում դատանի, որ ինչ-որ միշտություն ներկասնել, դա պատահանպայման պետք է բավարարվի։ Հետապա վերականի դատանի գրոշման հտարպոշում ես միշտությանը կարծում է ընդանապես առաջություն չում։ Հանգերի հաստված իրավունքները վերականգնի միշտոպություն են ներկայացնի, միշտոպությունների արդյունքով ձեռք բերված ապացույցները դրանց վերաբերելիության և դրանց համակցության արդյունքով հանգի եկելության համապատասխան քրեական իրավական քննահատական տալու անբաստանյալի առաջնի։ Սա է ամբողջ բովանդակային իմաստը վերաքննիչ քրեական դատարանի որոշման նշված պարբերությանը։ Ինչ վերաբերում է պաշտպանի նշած են հանգամանքին, թե մենք ենք
բողոք տարին, որ միսի իրավողական մարդ առաջանալի բարը, ուզենայի գիշեցնել հետեջալի մասին, հա, առաջին աջային դատարանում, թերևս հատական միջապանությունների փուլում, ես միջնորդեցի դատարանում, որպեսզի դատարկություն վեր սկսվի, դատարկության ավարտ չհայտարարել, սա կան պաշտպանական կողմը չհամաձայն էր նրա հետ, հայտնելով, որ ոչ սպառվել է դատարկության օրոշ տեսակի ավարտների հետազոտումը անվտանգություն տեղում է և պետք է ադամի հատական արտահայտություն, սա կան զարմանալի այսքան բավարարում ես պաշտպանական կողմը, և դրանից հետո ես վերակնիշ դատարանում ես ներկայացրի բողոք, առնվազն 9 ամիս հետաձգվեցի միջի վերակնիշ դատարանում բողոք, ինձյան պարով որոշում կարծիքի վայնը։ Պաշտպանական կողմի են նշատ են հանգամանքը, թե իմ միջնորդությունից ձանրաբերվում է դատարանը, դրա հետ կապչում ունի և այլ, նշեմ, որ ձանրաբերվել է դատարանը հենց մենակ են հանգամանքով, որ արդեն իսկ անհրաժեշտ է դատարկությունը վերսկսել, և վերսկսման դեպքում արդեն պաշտպանը կարող է առաջ քաշել, չնայած սրբված չէ դատարկության փուլում առաջ քաշել իր վարկածները, թե անբավարար նշված գործողությունը հնարավոր է կատարել, անհրաժեշտ պաշտպանության սահմանազանցման կամ հոգեկան խիստ վիճակում։ Այս հարցերը առաջ չեն քաշվել առաջին աձայնի դատարանում, եթե հետևաբար վերակնիչ էր ներկայացրել, թե այդ հանգամանքի ուշադրություն չի դարձել առաջին աձայնի դատարանում, բայց նման փաստեր ձեռք չէին բերվել, ինչի պիտի ուշադրություն դարձնել առաջին աձայնի դատարանը։ Հետևաբար վերակնիչ դատարանը նշել է նաև, թե պաշտպանի կողմից նշված այդ հանգամանքները ևս բավարարելով մասնակի վերջին բողոքը, հայտնել է, որ կարող է պաշտպանը ևս այս հարցերով դատարանում հանդես գալ և իր պաշտպանային իրավունքները ներկայացնել։ Եվ այն առումով, թե միստերը հետաձգվել են ևս, միստերը հետաձգվել են չի ձանրագրվել երբեք դատարանը, և ես զրկված չեմ օգտվելու դատարանի մարջիրության իրավունքից, անկախ նրանից միջնորդությունը ինչքան կարող են լինել, տանում հայտարարությունների վրա ժամ դրված չի, որևէ մեկը չի կարող սահմանապահել իմ հայտարարությունները, և պաշտպանողների դատական ծառայության ծանրագրվում հարգելի դատարան, եթե նախորդ դատարկությունն անցել անաշխատավետ, պատճառշտություն չի իրականացրել, և վերակնիշ դատարանը պեկամել է, և հիմա մեր նպատակն է, որպեսզի արտահայտություն իրականացվի, պարզապանվել բոլոր հանգամանքները օբյեկտիվ բազմակողմանի քննությունը իրականացվի, ինչ անենք, քան դատարան 5 րոպե ասենք գնան, եթե նրա պաշտպանական կողմին իրենք կարող են այնպիսի իրավիճակներ ստեղծել, գոյություն չունեցող փաստեր զուտ ձևակերպումների ֆորմատով, ներկայացրել դատարանը գնալ, ինչտեղ դարբերություն մենք փաստեր ենք նկարագրել, որպեսզի դատարանը փաստերի հիմքով իրականացնի մնացած գործողությունները, մասնավորապես մեր կողմից ներկայացած միջնորդությունները։ Հիմա տվյալ պահին պաշտպանի առաքելությունները անհիմն են, որևէ կերպ առաջություն չունեն իմ կողմից նկարագրված փաստերի հետ, հետևաբար խնդրում եմ միջնորդությունից բավարարել։ Ավարտեցինք։ Ներկայացված մարդու բանից ներկայացումները, միջնորդությունները և ավարտությունները հաճախ ներկայացման և ներկայացման ճառերի, այս բոլորի ներկայացման դարձանում եմ ուսումնասիրել։ Ես էլ եմ կողմի ներկայացումը դարձանում որոշման, ներկայացված միջնորդությունները մարժան կանում այս պահին դարձանում կրմանակման Եմ ուներ երբոր կենան հանցերպնությունան, որ դրակեր ուշիտարով նարասնել տարդակներությունը։ Եմ ուներ համանք տարդնալի շեսկը մտողմեն որ միշնանությունը աժանդրեցնում իրեն կողմազեր կվաշչը։ Այնալով ուներով կրտում ներկայացնում միշնանությունը և դարդանազեր կվաշչը համապատասխանքում։ Անհրաժեշտությունն առաջանալու դեպքում ժապան օֆիցիալ ՊԲ-ի կանչերի լազերային կրիչում անցած հայտարարությունների վերծանումները
միշտությունը բավարարել է։ Իսկ սույն միշտության անհրաժեշտությունը պայմանավորված է քրեական գործի մարկանի շատ կարևոր նշանակություն ունեցող փաստերի փաստական անկախանալի դատախնության ընթացքում ձեռք բերվածելու։ Այդ ֆունկցիոն գործում նշանակված շատ հատկացած ձայնագրական գործակցության եզրակացության դիքերով։ Այսպես 2014 թվականի հոկտեմբերի 29-ին Արտյոմ Մադանալյանի սպանության դեպքում Կանչի վայր մեկնած Գյումրու շտաբ բուժական օգնության կայան, այսօր շտաբ օգնության կայան։ Բրիգադի բժիշկ Սուրեն Հարոյանը դատարանում ցուցմունքեցրել այն մասին, որ ինքը Արտյոմ Մադանալյանի պարանոցի հատվածի զարգերանի աշխատանքը ստուգել է իր մատով, միաժամանակ հայտնել, որ հիվանդի զարգերակը ստուգելիս ինքը զուգահեռաբար զգում է նաև իր մատի զարգերակ։ Իսկ թե բժշկի կողմից Արտյոմ Մադանալյանի զարգերակը ստուգելու նման մեթոդի արդյունքում ի վերջո ում զարգերակի առկայությունը կամ բացակայությունն է Սուրեն Հարոյանն ընդունել որպես այդպիսի իրենը, թե Արտյոմինը, և ըստ էության ինչպես է տարբերել Արտյոմի զարգերակի աշխատանքը դատարանում ցույց տված իր մատի տվյալ հատվածի զարգերակի աշխատանքից որևէ տեղեկություն չի կարողացել հայտնել։ Սա բժշկական սխալ է։ Սուրեն Հարոյանը չի պատասխանել նաև այն հարցին, թե թվարկված գործողությունները կատարելիս ինչ արդյունք է արձանագրել և երկրորդ բժշկական բոլորի ինչ մեթոդաբանությամբ է առաջնորդվել։ Երկրորդ, Արտյոմ Մադանայանի աչքերի բիբերի ռեակցիա ստուգելու համար օգտագործել է իր մոտ գտնվող գրակայրիչի զանշիգալկայի մեջքերի հատվածում գտնվող միսը։ Հարցին, թե չկան արդյոք ավելի ժամանակակից մեթոդներ աչքերի բիբերի ռեակցիա ստուգելու համար, տվյալ հարցին ևս վերջինը չի կարողացել պատասխանել։ Երրորդ, համաձայն Սուրեն Հարոյանի կողմից արձանագրված այն փաստին, թե Կանչի վայրում իրենց կողմից հայտնաբերվել է դիակ, որի մասին նշել է նաև թիվ 49 Կանչի թեշտիկում, բիոլոգիական մահ, ապա վերջին առաջադրված հարցին, թե այդ դեպքում ինչու այդ մասին ոստիկանություն չի հայտնել, վկան կուսակցել է պատասխանել։ Չորրորդ, նույն թիվ 49 Կանչի թեշտիկում Սուրեն Հարոյանի կողմից արձանագրված բիոլոգիական մահ համբուղեղային տրավմա հարձականով շոշափելի ծոծրակի հատվածում ձեռնոց նայլնոտվել է նշումների կապակցությամբ առաջադրված հարցին, թե ինչով է պայմանավորված արտամարնական վնասվածքները վերջինի կողմից չզննելը, դրանց մասին չարձանագրելը, վկան պատասխանները մեջ բերում եմ, վախեցած ձերտարի հանկարծ ողնաշարը չարգելի։ Միշտեղ դիակի հայտնաբերել ինքը։ Չորրորդ, հարցին, թե տվյալ պահին շարունակով է արդյոք աշխատել որպես բժշկի մրուշտակ օգնության կայանում, վերջինը հայտնել է, թե չի պատասխանի այդ հարցին, փորձելով ի սկզբանե ձևավորած ցուցադրական վարկածով վիճաբանություն սադրել, սակայն դատարանի միջամտության բժշկի կարգի է հրավիրվել պատասխանել հարցին, որ այլևս շտաբ օգնության կայանում չի աշխատում, այլ աշխատում է Գյումրի ՊՀ-ում։ Իսկ մի շարք հարցերի կապակցությամբ Սուրեն Հարոյանը բառացի հայտնել է, պատասխան չունեմ։ Վերոնշյալի հիմքով և թիվս այն 22 թվականի նոյեմբերի 1-ին միջնորդել ենք դատարանին լրացուցիչ հարցաքննել վկա Սուրեն Հարոյանին, միջնորդությունը բավարարվել է։ 23 հունվարի 12-ին լրացուցիչ հարցաքննվել է Սուրեն Հարոյանին։ Դատատեսա ձայնագրական գործակցության եզրակացության ամրագրված վերջանումների շրջանակներում Հարոյանին հարց է առաջադրվել, թե Կանչի վայրում իր կողքին գտնվող բուժքույր Լամարա Սարգսյանը հեռախոսազանգի միջոցով կայանից խնդրել է բժիշկ Սարաֆյանին կուղարկել, ինչ կարող է ասել այդ խոսակցության վերաբերյալ։ Վերջինը մի դեպքում հայտնել է, թե մեջբերում եմ, նոր իմացած Սարաֆյանի անունը չեն հիշել զանգել ընդպես պանասել։ Հարցին, թե բացի այն, որ դուք չեք լսել խոսակցության մասին, ապա ըստ ձեզ որպես Կանչի վայր մեկնած և հիվանդի համար պատասխանատու բժիշկ, Մուշկրոջ կողմից կատարված տվյալ խոսակցության միջով կարող է պայմանավորված լինել և հնարավոր է արդյոք շտաբ օգնության կայանի մեքենաների մեջ տեղադրված բժշկական սարքավորումների տարբերությունները լինեն։ Օրինակ հնարավոր է արդյոք մի մեքենայի մեջ տեղադրված լինի վերակենդանացման կամ այլ տեսակի բժշկական սարքավորումներ, իսկ մյուս մեքենաների մեջ ոչ։ Վկա պատասխանել եմ, մեջ բերում եմ։ Հա, դեֆի եմ ուզել, Սարաֆյանի մոտ է, ինքն է, դեֆին իր մոտ է, այդ մասին է խոսքը եղել, դեֆին մեկ հատ է, ռեամոբիլի մեջ է։ Նկատում ունենալով դեֆիբրիլատոր վերակենդանացման բժշկական սարքը։ Հարցին, թե ի վերջո բերեցին դեֆին, պատասխանել է ոչ։ Հաջորդ հարցին, թե ինչ պատճառով դեֆին չբերեցին, պատասխանել է, որ չգիտի։ Այս առումով ինչ ուշադրվել նաև կկայի հայտած հետևյալ տեղեկությունը բառացի մեջ բերումը, ընդսիսել են, որ իրավաբանական հարցերին չպատասխանեն։ Հարցի դերին առաջադրված հարցերից օրինակ ո՞րն է իրեն իրավաբանական և ո՞ր է իրանի նման բան ասել, պատասխանել է, հաստաբանել։ Հաջորդ հարցին, թե կոնկրետ ո՞ր
pastaban ne aseri ne mamban, vaca și patasane. Ischeti mele aștept sunt cu zobor de pastaban și patasane le poți. Vaca cu față de la aștept în tei veșo. Tăiat pahin în cipisi, prășcacan s-aș ca vor unor pe haideți ați mele, ștabu puțin ca ani concret, frat, vă fost tranzit magnișii din cartea asta put, eso care ar sunt din vechea maranișii mechena, vor o vine cu mechelen de chivaj. E croș. Tăia mechina și la bocțean ca ea mi-ai mechina meriț. Nici la șca vor umeruf, dar pe cum e așa? E masa vor aveți nici la șca vor umeruf. Sunt ca roia nu cum s-a prele pată să ne. Him când un rău veră și a adăvat paste din pasta ca ne-am dat mahnere, e cu asta și țain el, dacă nu vei te pare iubi, im ne ca ea suțici. Ca ea pasta banii, pa la fi pasta ban ar mie fani și popriț, aș tu meu mai vrei, când nu știa cu jaca tocuția ca ea că băi pe lorele, am amicianii, când vrei să te catuțiu de rapaveri ai masin pe aracin. Iar cu ați așa și o spacani, poftem vei mâine vei amuse în ca geamă, dacă ați fați un concret, fost tranzit din cartea sunt eso, care sunt din cașparma, pe camara nici aflu în China e nici, nici te s-a tipu și caca s-ar ca vor unele întreba de la zile, e vara s-ar că de-am de China eu aș fata ca mele tu și caca, nici colții de rogă, tava vă bat zile. E croș. Marnaca vânea să vă să stați azi dinelu vera vera, ștar e anetați fiind cu șcaca, o puțeam ca și o mecați aș fata cu șcumpă, iar hai ta vei lute de cum. Cum e partea voștă de trecați de hai masin, vor marni, vor volcan și-a mai la cum. E roș. Biologia ta ma arsana vei lute de cum, vor închei cu zâșchi e data partea la mulțumere. Cioroș. Cum nu știa cu jocuția caiană, de cu azași ca și o sfaca ni multă vreme în vreia mâsei, apa hupați ele de astfel, ca ai de monitor nerov, tocherii ales așa și încearuțean aparat nerov, șarjadan pe friliator nerov. Ciosume, tăbarbați ar ca urmării octagozman anrajeștițiun aracea n-a luat telecom, ca și mai rând că tăvă frâșchin hasăle în arțeu, era cu octagozelu că ne-a revoluționă. Fingerul, pahaj cu geamata ca a luat un caian în mețele arțeu, crean imobilnești. Vețelul, Тим шарда гельку за розору я розповзу вам, аж ми кирія факу зобсер, не басте вам не хамазай, та ще спокані бокте вернує мене рану сері, сурен гавріан нам висадзере, кюмру шта пужака лобіцян каям тобої пишіч. Айне то пешне тема пупи я шатан і кюмру пишка кам кентрон, пишпатов пайна на вас, конкрет дене кату цю драма дай най масите, пишіч сурен гавріан гельпаніч, я шатан кюмру шта пужака лобіцян каям тобої, оран і стані. Перенушан харсан діпатасхан, Գյումրու շտաբ ուժական գործության կայան ԿԲ-ի տնօրեն Մանուկյանի կողմից 23 թվականի փետրվարի 15-ից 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 15-ից
հասարակության կատարումը քննարկել հիվանդի սրտի ռիթմի տեսակը։ Նշված մեքենայի մեջ տեղադրված են եղել նաև թթվասի շնչառական համակարգ, համապատասխան դիմակներով՝ գլյուկոմետր, պուլսօքսիմետր, զարկերակային ճնշումը չափելու համար նախատեսված ճնշված չափ, չերմաչափ, տարբեր տեսակի շինաներ, շարժական պատվարան, ավուր վարք, նախատեսված սիրտ հոգային դերակատարման միջոցառումներ իրականացնելու ժամանակ, տուժածին շնչումները մաքրելուց հետո մեխանիկական եղանակով արեզական շնչառություն ապահովելու համար։ Միշտ բժիշկը մատով է ստուգել արդյունքի զարգերակը։ Նշված մեքենայի մեջ տեղադրված է եղել նաև ֆեղորայքի արկղ, որի մեջ պարունակել է համապատասխան ֆեղորայք, անհետացելի բուժողություն կազմակերպելու համար և հետևյալ գործիքները բժշկական մկրատ, ինչպես միանգամայն օգտագործման նշտարք թե անլայնի շրջակայքի չվայել։ Մարդական վնասվածքներ ստացված լինելու վերաբերյալ շտապ և անհետացելի բժշկական օգնության կաճում մեկնած աշխատող խումբը կյանք հայտնաբերելու դեպքում այդ մասին պարտավոր է տեղեկացնելու ոստիկանության համապատասխան տարածքային բաժանում բիոլոգիական մահ արձանագրումից հետո, որը կասկածելիորեն չի արել Սուրեն Հարոյանը։ Երրորդ, բիոլոգիական մահ արձանագրելու դեպքում շտապության աշխատակազմի բժիշկը պարտավոր է հայտնել ոստիկանություն և մինչև ոստիկանության կալը կատարել դիակի նախնական զնություն։ Մարմնի արտաքին տեսանելի հատվածում վնասվածներ հայտնաբերելու նպատակով, ինչով նաև մահացածի հարազատներից տեղեկանալ քարտուք մահացածը նախկին ունեցել է որևէ հիվանդություն, որ կարող է մահվան հնարավոր պատճառանից անար։ Չորրորդ, Գյումրու շտաբ բուժական օգնության կայանը 18-ականի հոկտեմբեր նոյեմբերին ունեցել է մեկրեանի մոմի, որը ապահովված է եղել կարդիոմոնիտորով, արհեստական շնչառության ապարատով, շարժական դեֆիբրիլատորով, ունեցել է նաև առանձին շարժական դեֆիբրիլատորներ, որոնք իրենց վրա ունեցել են փոքր կարդիոմոնիտորներ, որոնք անհրաժեշտության դեպքում հասանելի են եղել ցանկացած բժշկի։
Ce urmează, ce urmează,
Ce
Եվ եթե սոցիալ պիտի քննարկվի շապոկցան գործողությունները, հա, եւ այդ համատեքստում հիմնիկի ուժերի հարցախնդրը, որը եւս թերապևտային խոսակցությունների համաձայն, հա, ունի իշխանակատարություն ներառաժամել Սարաֆյան ուղարկելուց, աշխանի դիսկրոշման համատեքստում դիտարկելով տարակուսերի ուղարկի, թե եթե վերջինի համար ֆիզիկական ու թե արդյոք ոչ պատշաճ ֆիզիկական ուղղություն ցուցաբերելու հանգամանքներ ինչի առաջացել դժողի մահը, այլ ստացված վնասվածքների համատեքստում, ապա կուզենայի հասկանալ ինչու է տարբերությունը, եւ գուցե Հերինե Գևորգյանի նորից նշում հարցադրումներից պաշտպանական կողմից կարող է ստանալ ցանկալի պատասխաններ, սակայն ըստ էության տարակուսելի է, որ մեկ միջնորդությունը, որը նույն հանգամանքին է վերաբերվում ուղղակի զուտ մեկանոց արձակրությամբ, վերջինը առարկեց և հայտեցի անհամաձայնությունը, սա կարին համաձայնում մեղադրումի է իզանամիսին, հայտեց, որ պետք է ուրձակրության ուղարկի, որպեսի պարզվի և շատ կարևոր նշանակություն ես քրեական գործի համար, դրանք տարբերությունը մեր ուզում հասկանալ, այս գործի համար, որպեսի պարզվի, թե մահվան պատճառը ո՞ն է, որ մահվան պատճառը բժշկական ոչ պատշաճ գործողություններ կատարելու հետևանք չէ, ինչը պաշտպանը փորձում է շահարկել և օգտագործել այդ հանգամանքը, ես կրկնում եմ նորից, և եթե լիներ նման հանգամանք, ես բացառապես այս հանգամանքը չէի շահարկի, բայց ակնհայտ է, որ շտաբության աշխատողների կողմից ցուցաբերվել է ոչ թե բժշկական սխալ, այլ դիտավորություն, այս դիտավորությունը կապված է արդյունքի դատարան, որ դատարանը մերժեցավ Հերմինե Գևորգյանի հարձակումությունը և տվյալ պահի, ինչպես մեղադրողը, այնպես էլ պաշտպանը, համաձայնում, որ ես կցվեց քրեական գործին և ուղարկվի գործակրության։ Հիմա ներքին այս քողարկված տրամադրվածության իմաստն եմ ուզում դատարանի առաջվա ծառայել, որ եթե իհայտ կան փաստեր, որոնք իհայտ են բերել և բերում են, որ անբավարարելի մեղսագրված առաջը կատարվել է ոչ գնահատված իրավական գնահատականի համատեքստում, սխալ է որակվել, ինչը փորձի արվել քողարկել ինչպես նախաքննության փուլում, նախորդ արտաքննությունների փուլում, մինչ այսօր, հետևաբար, եթե փոխհամաձայնեցված գործողություններ կան տանելու նրան, որպիսի կողմից ձեռնարկված միջոցառումները պարզաբանելու անբավարարելի իրականում մեղսագրվելի առաջին առանձնահատկությունները ի ցույց տնելու համար, ապա ես կարծում եմ, որ պաշտպանի այս դիրքորոշումը զուտ պայմանավորված է նրանով, որ դատախազի համաձայնությունն է առկա, և հնարավոր է, որ փոք կապակցված ձևով նշված հանգամանքը այս ուղղությամբ ցանկություն նման առաջ տանելու, սակայն որն է այստեղ բացը, դա իրենց խոսքն է, այստեղ բացը այն է, որ դուժողը հաստորեն մնում է առանց միջնորդության բավարարման, մնում է այնպիսի իրավիճակում, որ իր միջնորդությունը, որով կբացահայտվեր, որ այո, անբավարարելի գործողություններ փոք կապակցված են շտապօգության գործողությունները, բացը մնում։ Սակայն այս մյուս մասով, որ ցանկություն ունեն շտական սխալի հետ կապված, որը ինքս են բարձրաձայնել և ես պետից են պաշտպանական կողմից իհայտ չեկել, պաշտպանի սկզբանը տեղյակի է այս գործողություններից, պաշտպանը տեսել է կանչի տեխնիկում արտանելված տեղեկությունները, տեսել է, որ ուշիշները չեն արտանագրել այս ամիջին, միջոցներ չեն ձեռնարկել, բայց այս կապակցած նախաքննական մարմին պաշտպանը որևէ միջոցառում հանդես չի եկել։ Հետևաբար, հաստատ, որպեսզի ևս մեկ անգամ ճնշում գործադրվի դժողի վրա, և ինչպես մեղադրումի, այնպես էլ պաշտպանի կողմից իհայտ բերվել այնպիսի հանգամանքներ, որ դժող կողմը տարախություն ունենա, թե արդյոք բժշկական սխալի պատճառով չի վրա ասել մահը, հետևաբար ես գտնում եմ Արգելի դատարան, որ նախին այս միջնորդությունից առաջ հայտնած միջնորդությունը մերժելը հնարավոր է, որ կապակցված լինի այս միջնորդության որը և կարող է նպաստավոր լինել և հաճելի լինել կողմերի համար։ Հետևաբար, գտնում եմ, որ նախորդ միջնորդության չբավարարելը կարող է բացասական ազդեցություն ունենալ համար, քանի որ Հերմինե Գևորգյանի հարձակվածությունը ևս փոք կապակցված է Սուրեն Հարյանի գործողությունների և շտաբության բրիգադի, եթե Սարաֆյանին թույլ չի տվել, որ Սարաֆյանը գա և մեքենայի մեջ ըստ Հարոյանի տարբեր սարքավորումներ են եղել, հիմա ինչու՞ն է ազատի եղել, ինչու՞ ասել, էլ լավա, ի՞նչն ազատի եղել, բայց մարդը չկա աղձականեն, եթե միջնորդությունները փոխկապակցված են միմյանց հետ, ապա կարծում եմ, որ երկուսն էլ կարելի բավարարելու դեպքում մենք կարող ենք շատ համապաշխված տեղեկություններ ստանալ և մեկի և մյուսի համատեքստում, սակայն թե Սուրեն գործիքների այս շտաբության մեքենայի սարքավորումների հետ կապված,
ինչ տեղեկություններ կարող է հայտնել սերակապակցության, սա արդեն հարցում է մի կողմն է։ Բայց չպավարով ես միջնորդությունը, սա արդեն խնդրացնում է դուժող կողմի իրավունքները, դուժող կողմի նախատեսած այլ միջնորդությունները, որ կարող են ինքան ասանալ Թեմի Եկեղոշյանի հարցակրությունից հետո միայն, անկախ նրանց, թե նա մեր հարցին ինչպես պատասխանի չգտար։ Սա է ըստեղության պաշտոնական կողմը և մեղադրողի նպատակները, ինչը իր այդ տեղը դերևս շատ բաց նամանալի։ Հետևաբար կարծում եմ, որ այս միջնորդության համատեքստում պետք է չպավարել նաև հանրային միջնորդությունը, որը դատարանի կողմից ներշրեց, ինչը ըստ իս արդար չէ։ Ես ցանկանում հարցաբանել, որ դիտումը լուրջ չէ, առավելես եթե ծայրահեղությունն է։ Ես չգիտեմ խոսքերի որ հակվածից իրական մեղադրողի միջերկրյա համաձայնի տեսան, երբ սկզբունքորեն ավեշա դես համաձայնի դուժողի ներկայացած միջնորդությանը կամ մեղադրողի հետ համաձայն եմ այնքանով, որ ես ծավալներում սա չի կարող իր ապացույց, բայց համաձայն եմ, որ ինքը պետք է իր ապացույց իր կողմից նշված հիմնավորումներով։ Այս կրաստեղության ես չեմ ընտրել դատարանին մտակարակը, ընտրել եմ բավարար այդ ուժերի միջնորդությունը և այդ փաստաթուղթը նաև ապացույց չարաճել դատավարական իմաստով և նշել եմ, թե ինչու։ Հիմա եթե ես համաձայն եմ հետ առնող դուժողի իրավաճակը, չեմ կարծում, չէ, որ մեկը կարող ասել ես դուժողի իրավաճակը, թե ստեղ այդ պատերով եմ կամ ինչ-որ ստեղ այդ պայմանավորվածություններ։ Իրավաբանական հետաքննության տասնում, այսօր ոչ կարելի խնդրել կողմերին նման գնահատականներ չտա, ակնհայտորեն նման գնահատականներ կապ չունեցող երևույթների։ Հիմա միջնորդության հիմնավորման հետ կապված պաշտպանի ասացի հետ կապված, պաշտպանի հետ կապված հետո հայտարարություն կանեմ։ Շատ կարճ առաջ ասեմ, ես հատկան չխեղաթյուրի ասացել, ես ասեցի զուգահեռականներն անցկացնում, պաշտպանի նախորդ միջնորդության վերաբերյալ ինչ որոշմանը եւ Մինիկի Ոշկյանի հարցակրության եւ Սույն միջնորդության միջեւ եւ քանի որ առաջինը վերջինը առարկեց, իսկ այս միջնորդությունը համաձայնեց, որպեսզի բավարարվի, սա է ամբողջ նպատակը։ Սելոն կողմեն, որոտանը որոշման երկայացված պաստորդկրը տրսատքրիական գործի նյութերին, այդ պաստորդ ապատուշ ճանաչելու մասով, որոտանը որոշման դուժորի դիվորանդյոր դուժորություն, նշկած պաստորդկրը, նշկածունը իրավականական դուժորություն, որ նշկած պաստորդկրը, անը պետք է ճանաչեմ, որպես այդ պաստորդը ապացույցով։ Հարգելի դուժորի իրավիճակ պարամիցս կոնցելը, ես հավաստի ասնեմ դրականի ալգողնականության մասով, կոնեն վերջին անգամ ես հարադարդը նկարծին, կան որ կրկին նկարտեցի կողարդված ենպետես, որ դարդանը մոցում է սահմանատակեր, չի բացահայտել, սլազմակովմանի հանություն չի դարդանել նման մտավախություններից, որ որնում ձեզ ձերս պարում, որտել չկա նման բան։ Դարդանը որոշում է կայասկնը հնության կրնայք մնացունքում, որոշի այլ միջնորդությունը ունենք։ Հայեր տվյալ պահին չունեմ, սակայն կան այլ միջնորդություններ, տվյալ պահին ինձերի դարձին, ես ասկան էի նախատեսել, սակայն ես ուզում եմ հայտարարության հանդես կան, նախորդական միջերի կապած մի շարք հանգամանքների վերաբերյալ, եւ կուզենայի այս մասին որպեսի գիտություն դատարանի տեղեկացված լինել, քանի որ ծրագրերի հանգամանքական միջերի ընթացքում, եւ կարծում եմ, որ ինքովի սպասվածանը շատ ավելի տեղին է։ Ուրեմն այսպես, նախորդ դատական ինստիտուտի ծայրահեղման գործակցության ռեզակացիան շուրջ պաշտպանը մի շարք առաջություններ հայտնեց, մի շարք մեկնաբանություններով հանդես եկավ, որոշ բաներ քաշվեց, որոշ բաներ շրջանցեց եւ այլն, էական չի, էական է, որ պատկայել է մակոսակցություններ եւ ռեզակացիանը կցված է քրեական գործի նյութերին։ Հարցը կայանում է նրանում, որ դրալորը իմ կողմից ներկայացվել են հանգամանքներ, որոնք կապված են եղել, ըստ ինձան կապված են Ռուբիկ Գերուշտյանի նկարի տվածությունների հետ եւ այդ ցանյագույնության մեջ եզրակացության մեջ արտացոլված մեծամիները վերաբերում են կոնկրետ վկա Ռուբիկ Գերուշտյանի հարցակրության ժամանակ տեղի ունեցած ցանյագրված խոսակցությունների պաշտպանի եւ իր պաշտպանների միջեւ։ Տվյալ օրը իմ կողմից չի հիշատակվել երբևիցե վկա Արտաշես Պարտասարյանի մասին որևէ տեղեկություն, սակայն զարմանալիորեն պաշտպանը
Rubik Yevoshyan-ը պատասխանել է հետևյալին.
Ha, kar megă, aveti adanaia înșești unii. Ai să ne elegi vor megă, vor zume duzca, să apai aveti adanaia de ciclu pe vei. O să aștumi vor masine. Ima e te aveti adanaia de ciclu pe vei. Voș duzca, voș dea ne arsa când vede în Horoșarul așa cum s-a făcut, și partea mea de vedere, și partea mea, și partea mea, și o poziție. S-a venit să rogă să sunt barbani. Ești un smucă de alu țeapă, e probabil că eu știam, dar sunt mai avetic adă nerea de ce știu. Avetic adă nerea mea așa cum mele, o costă să am simt. Asta e probabil că eu știam, dar așa cum sunt zirbu am instant. S-a dat pașca mea ca pom, a zis că stățați scenariul, har și la mare, har să vă cebele avetic adă nerea mea, că e avetic adă nerea mea. Te puse pe apă, ai mama ca lui. Pașpaneală, porțul e tuscal. În ce spoare? În ce scoci, dote, porțul e tuscal. E o stelță? E te, ai mama ca lui, pentru că te numai în pirea bucea ca stelță? În ce amintit ca de mine, în ce spane? Ai panar meritabil, ha, dar să nu spanele concret aș tu mine. Harț, ha, pe ce se mai spisite? În ce un lucru, te poștea în mine, dar a pesat harță, dar nu ți-e domn. E vecinii, voci ai mai avea, ca să nu stau la bucea Pașpanaca, pomoșul geantă de sangămac. Este recuțunele haide măstupată cu carminerea, nu vorbesi, dacă știți că șeții nici o serță în arderi, de tu pici talul nu-i pașpană, talbele ar încălui talbești, iar vă înțeamnă ce am făcut să mă întreb, este recuțunele și săpritea, dacă înțeamnă tațcu, e avelin vecine, barbele avară haide, dar dacă nu sună, țamra bărbele de jocuri, graba a jocuri, ai sfârșirea vrei, nici nu recuțunele, ai sfârșirea vrei, hai te alțune eu. Pitin așa mare dinitatea mea, goși pașpanacan cu omii, dar a tesat cu dintica de arăt, cu goșman, băgat din rar, dacă n-ați nețiun cu orice lui etica opat, te-ai răs n-a fost făcut acolo, s-a nătat cu, tatea mea nu și-o puțin în America, ați fel, stat la lungul dintre goștea mei, tăvreau, dar dacă nu ți-a nătat cu mea, dacă s-a inverizat lumea, pentru că dacă nu ți-a lumea cu mea, profiți cu arze, în câte rubri dintre goștea mea, nu crede șoc pe pașpanii, ambasanii are ghefur, ambasanii are ghevarea, pașpanii are ghele, tatea mea are demenajele, are mișto puțină, cu harpe deci n-ai acoluțiun comite, o trebuie și unui moșcă, nici ne din străcea. Și unui curțată, e mai acoluțiun comite cu harpe deci tata mi-a fărăt tata mi-a aia soluția mea. Asta lăsă ne-am urși. Espărul în angamatnere, aflăm să ne afinăm anțele. Chitet este lucrurile. Hasta nu mai fi pane astfel, sunt martiri în cea de-a hapată, sunt astfel. E mai avut, e moștea mea, ar să cărățuriți hăitorii, de la mirea vigeat, ce ar aceață? Մեր ցանկությունը եղել է ինչպես հայաստանյանության դարակա, որպեսզի նշվում արտադրության եղել է, ամբարտանյանը եղել ստակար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 տակ
սակայն որևէ արտահայտություն չկա։ Եվ Ռուբիկ Եղոշյանը փորձում էր նշել, որ ինչպես պաշտպաններն ասում, որ այդ տանրագծերը նշածի վայր, ասում էր արդենքը Շուշա կա, Շուշա, Շուշա, ասենք ինչ Շուշա, չկարացավ ասել ինչ Շուշա, դա ինձ ուզում էր տանրակ ասել, չկարողացավ. Ու այս համատեքստում հայերի դատան պիտի նշեմ, որ այդ գործողությունը ևս սպառվել է պաշտպանական կորուստու, ենթադրում եմ, որ իրենք դար, վկաների ուղղորդները բացառապես փոխում է պաշտպանական կողմի շահերից, եթե ոչ թե մեր շահերից, մենք չենք կարելի մապարանենք, ի տարբերություն պաշտպանական կողմի հակված են բացառապես արդյունատվության ասել, ուրիշ ոչ մի բան։ Օրինակ հարցաքննվել են ընդերականում, Մարիամ Միստյանները հարցաքննվել դատարանում, վերջինը ուղղորդված էր և ասում էր, որ անձի լուսանկարվածի առաջվան քննչական գործողության ժամանակ քննիչը ինձ մատով ցույց տվեց անվստահելի նկար, ասաց, այ սա որ ասի դեսաբաներ արտոնի, այդ քիթուսուն տվեց Մարիամ Միստյանը, և քանի որ արտային ընտրականներ դա ընտրականների մասնակցությամբ է բնականաբար կատարվել, մեր ես ատարան միջնորդեցի ընտրականի հրավերի դատարան, իսկ դատարան ղեկավարում էր այդ միջնորդությունը, դատարան եկան ընտրականներ Ժիրայշ և Ժիրայշ Արմունյանը և նրա կինը, այս երկուսը եկան դատարան, սկսեցին մի լացու կոստներ, մի խայտակ վիճակ, տեղ էին տալիս սերանց, լացում էին սես լոզուկս լինկել էր գնում էր, ծաս, որով էր, ինչ եղ ասերանց, լացում էին, թե մեզ տարվեն սպիտակ մահուշ սպիտակ ենց նորագրել տվել, մենք բանից խավար չեն, մենք չգիտենք, մենք թերակային, բայց այդ կարտություն էր տալիս։ Ես վերջինների արջով տրվեց, իվերջով ես կործեցի պարզել մետը թերապանները էլ են, սաղ են, ենտանի են, ով է, ինչ են իրենցից ներկայացում, ուծե մտար, որ ենտանականց են, ուղես որ թերականի սիտրը գիտեք որքան դված աշկացած են, չգիտեք ով ան թերական, կարվա բոմժակալ ու սրանք ասում էին, որ մեզ քնչականում սպիտակ խտակ ես դորավրել, ոստիկանությունում։
Եվ պարզվեց, որ ոստիկանության մշտարի հարություն արմուծյանի ծնողներն են։ Եվ այն հարցին, թե դուք ոստիկանի ծնողներ են, ինչպես եք թույլ տվել ձեզ կամ ձեր ոստիկան տղան, ո՞նց է թույլ տվել, որ ձեզ բերեն ու այդ հանգամանքներում սիտակ ոստիկան ստորագրել տան։ Մի խորտարար պատմություն պատմեց։ Բնականաբար բոլորը հասկացան, այս մարդիկ եղան գնացին, Մարիա Ուստյանիցունը չեզոքացա, այնպես ինչպես Ռուբիկ Գևորգյանինը ծայնագրությամբ, այնպես ինչպես Արտաշես Պարտասարյանը չի ասել նմանը, այսինքն էս հոգեբանությունն էս, որ ձևավոր չէ, որ չի հրաժարվում պաշտոնական կողմը, ուղղակի ինձ մոտ տպավորություն առաջացնում, որ պաշտոնական կողմը չունի որևէ մարտավարություն, եթե հավված է ստեղծելու ինչ-որ կեղծ բաներ առաջ բերելու, ինչ-որ մեթոդներ մշակելու, այսինքն շատ ներողություն էս բառիս համար, կպավ-կպավ չէ չէ, հազիվ դա չի գալու, էս տարբերակն է, բայց ես հիշեցնում, որ ես այն ինչ հազիվ եմ ասում, ես այն ինչ գիտեմ էս քրեական գործի բոլոր տերմինները, նախաքննությունից մինչև առեսօր յուրաքանչյուր վկայի տված հարցակրության կետն ու ստորագիրը, անգիշտ գիտեմ, ուզում եք քրիս միջին զարգացնել, ասել Արտաշես Պարտասարյանի ցույց ու կմյան կասես, ես անգիշտ ասեմ։ Այսինքն, հորձանելման իրավիճակներով ծանրաբեղվել դատարանին, ասել ես ինչու՞ն է կարելի, դատարանի ծանրաբեղվելը, մենք ենք ծանրաբեղվել, որ մի կողմից զգացի դեսպանության գործի հետևից, մի կողմից պաշտոնական կողմի ենթադրյալ գործողություններն եք բացահայտում, դեր առաջ որ բերեք դատարան, ասել չհավարա կանգարս, ու դեր ասում, այսինքն սպանքը։ Պատկերացրեք դատարան իշխանը ծանրաբեղվելը, պատկերացրեք դուժող կողմը ինչ օրենք ցրի իրան, նախաքննություն, դատարանություն, այսօր նա մենք ստատիկ մարդը չհավարտա, ասում որ ծիսնա միշտություն ունի։ Ես ամեն ինչի համատեքստում, ես ուղղակի նշված հայտարարության համատեքստում հայտնում նաև հետևյալի մասին դատարանում, որ ես կասկածներ ունեմ, որ պաշտոնական կողմը այս կերպ տեղեկատվությունը հայտնելու զուգահեռ նպատակ ունի դատարանի միջնորդելու, դատարանի հրավիրելու, լրացուցիչ հարցակներով Արտաշես Պարտասարյանին, այն իմաստով, որպեսզի Արտաշես Պարտասարյանը գա ու ցուցմունք տա, որ Արտաշեսի ձեռը դանեն։ Սա նախապատրաստում է այս միջնորդության, սա զուտ գիտություն դատարանի հայտնել հայտնում են ձեզ, սա է ամբողջ նպատակը։ Բացի դրանից այս նշածից համատեքստում պետք է փաստել նաև, որ այս վկաները Արտաշես Մարտաշես Ռուբիկ Բարսելյան դերքի մասնակից բավականին ներկաշված վկաներ են, իրենց են ամեն լարոշ վկաներ չեն, իրանք գիտեն որը գիտեն, ինչ հայեր են ու ինչի համար են ընդեն ընդեն։ Այսօր մենք ասում ենք, այսօր վկաս ես համեմատական աստիճանական ձևով ենք ասում, անհանցագործում կատարածանցի զուգահեռ դիտարկում ենք ես վկայի, բնականաբար կամ ենք նվազ մասնակցությունը ավելի վատ մասնակցություն դիվան են, սրանք տենց վկաներ չեն, պատահականներից, ամեն վկաներ չեն չակերներում։ Հետևաբար ես խնդրում միջոցաշրջանային սույն հանգամանքների կապակցությամբ բացի այդ հարցերի դատարան կուզենայի բանավոր միջնորդության համտեսվել հենց սրա համատեքստում, որ Արտաշես Պարտասարյանի դեպքին մասնակցել է նաև Արտաշես Պարտասարյանի հայրը, Արտուր Պարտասարյանը, վերջինը ևս դատապարտվել է մարդասպանության համար, և կասկածելի օրեր Արտաշես Պարտասարյանը կան ընդանիքներ, որ ընդանիքներով է մասնակցել, օրինակ Արտաշես Պարտասարյանը Ռազմիկ Պետոյանի ախորը դա մասնացել Ռաֆիկ Պետոյանի հետ։ Սակայն զարմանալի օր է, կարող իրականացնող Մարմինը Ռազմիկ Պետոյանի հարցակցել, բայց ախորը ընդ էր մոտի պետք չէ օրինի։ Մեկ մեթակ դինեն լավ է հեշտ այդ գործը դա ավելի հարմարա։ Ռաֆիկ Պետոյանի չեն հարցակցել։ Արտաշես Պարտասարյանի հոր մասին համապատասխան տեղեկություններ կան քրեական փոխին ուտելու մասնավորապես Ռուբիկ Գևորգյանի Հայաստանը ցուցում է տվել, որ այո, ինքը դեպքի վայրում տեսել Արտաշես Պարտասարյանի, Արտաշես Պարտասարյանի օրը, որտեղ կան ստացել են ինչ արել եւ այլն։ Դեպքից հետո էլ երբ արդեն արդեն սպանել ու թռել են սա, սպանողները փախել են, մի ուղղությամբ բնականաբար է դեպքի վայրում արդեն տեսել ինչ արել են, ավելի շատ իրը վաշտում է քիչ, ես փախել փախի մոմենտով, գնացել է Մարիամ Ուստյանի տունը, ու գիտե որ շատ դրանք սաղում է շուտ ծավալել Մարիամ Ուստյանի տունը, դեր ինքն է եղել է ոչ զրանց ծավալեցնողների իրակին հայով, ու հանդիպել է նորից Արտուր Պարտասարյանը, նշում է Ռուբիկ Գևորգյանը, որ Արտաշես Պարտասարյանի հայրեր էր ընդեղ, բերման են ենթարկել Արտուր Պարտասարյանին, նրա մի քանի անգամ շտապողություն այդ է մուշի բաժնում, ակայն շտապողության կանչի քեշտիկները քրեական գործում տծված է, հաջորդ օրը ևս շտապողություն այդ է, և ես անձը դեպքի վայրում կտրելով հանդերձ չի հարցակնդրել,
Ses բանքը, ses բան, չգիտեմ, այս գործը այնքան ագնալու բաներ ու բաներ բաց։ Ես չգիտեմ, որը ասեմ, որը թողնեմ։ Հիմա եթե Աշոտ Բաղդասարյանի միշտորը որ հրավիրի դատարանը, չնայած թե միջը խուսափել է հրավիրը, դատարանը բավարարել է, եւ տվյալ ժամանակահատվածում Աշոտ Բաղդասարյանի մասին ստեղ համակարգի ստացած տեղեկությունների համաձայն պարզել է, որ լեշինի մանցակայում է հայտնվել։ Նույն առումով նաև դեպքի մայիս ընտրականից մեկին էինք հրավիրում դատարան, Ռուսաստրոյևի, որը ևս չի հարցականվել։ Հիմա Արգենի դատարան խնդրում եմ, քանի որ Արգենի դատարանը բավարարել է Արտուր Բաղդասարյանին հարցականելու միջնորդությունը և տվյալ ժամանակահատվածում վերջին է բացակայել հայից, խնդրում եմ, որպեսզի միջոցներ ձեռնարկվի, բարձր Արտուր Բաղդասարյանին վերադարձակը, ինչ եղավ, 20-ից է տեղեկությունը տեսակի, որ 20-ի այդ ժամանակահատվածում չի եղել Հայաստանում, կարող է եկել ասա Արգենտան միջազգային միջանկյալ զբաղված, ես խնդրում եմ համապատասխանել բարձր վերջին ՀՀ-ի կտրելու հանգամանքը և որպեսզի ներկայացնեմ հարցակցության վերջին շատ երկար նշանակության հարցեր կատարեմ։ Բացի դրանից Արգենտան դատարան նաև քանավորի միջնորդում դեպքի վայրում ընդհերակայում ներգրավել Ռուսաստրոյի տվյալներով անձը, այս անձը Հացիկ Թուրիզ է և դեպքի վայրն է ներկայացել անհասկանալի հանգամանքներում։ Հնարավոր չէ Ռուսաստրոյի հետը, որովհետև դեպքի վայրի հետ կապած շատ կարևոր հարցեր կան վերջին առաջադրելու, նշեմ, որ Ռուսաստրոյևը Հացիկ Թուրիզ բնակիչ հանդիսանալով ինչպես է հայտնվել Շիրակ Շինարարական գիշերը ժամը 22:00-ից մինչև գիշերը 3-ը ընկած ժամանակահատվածում, և իմ ունեցած տվյալներով Ռուսաստրոյևը հանդիսանում է քնչական վարչության նախին քնիչ, Շիրակի մարզային քնչական վարչության նախին քնիչ, հետագայում հետաքաս Արթուր Մնոյանի համակցածին։ Արթուր Մնոյանը բնակվել է Հացիկ Թուրի 13 փողոցի 33 տանը, Ռուսաստրոյևը բնակվել է Հացիկ Թուրի 13 փողոցի 14 տանը։ Այսքան թե ընթերակային կողական չէր, առության հիմնական ընթերակային չէ Բայջան, ինչպես է հայտնվել Հացիկ Թուրի բնակիչով զանգել ու ցազանգել, ինչի համար իրան կարծիք, որ դեպքի վայրից Թումրանին հետ արել, դեպքի վայրում հայտնաբերվել Թումրանի պարունակող պիպետկաներ, քնիչ Առաքելյանը դեպքի վայրից անձամբ բաշկի առաջ տարել է բավական մեծ քանակությամբ չորացած կանաչ զանգված, այս հանգամանքները քրեական գործում կան, արձանագրված են, առանձին քրեական գործ է հարուցվել, հակակորրուպցիոն կոմիտեի փաստերը ներկայացված են, ես կգնում եմ, ես ամեն ինչ ասում եմ, այն ինչ որ արկա է փաստեր։ Եվ խնդրում տեղեկություններ ստանալ նաև, թե Ռուսաստրոյևը ինքը ռեդերի քաղաքացի նաև, սակայն գնացում է Հացիկ Թուրիում, խնդրում տեղեկություններ ստանալ և պարզել նաև, թե Հայաստանի Հանրապետությունում է տվյալ անձը, որպեսզի վերջին ևս հարցակնի։ Բավարարված միջնորդությունը, նշված անձանց
հրավիրանալը եւ այդ մասով հիմա քննարկում են Պաստոր Գաստեյուսյան միջնորդների բավարարված միջնորդության մասով արձանագրել տեսնել այդ բավարարված դեկանները Հայաստան հետ դրան թե չէ սա է դրանք արձակումությունները եւ ոչինչ Ականատես է երետ, ականատես վկա, իսկ սկրոյվը ինչքան աստեցան տերըկա։ Ակեր դատարան չնայց, որ նախ դինում են դատավորի կողմից տավարածել է սինիշնորդությունը, այն ամենան ձեր կարծիքա այս ակում ավես Շնորհ եմ առաջնում, ասեք հարցը պատարելու եւ նաե վերջինս ծառայելու պատվիրով եւ դատարան նախարարի հարցակցելու փոփոխությամբ, այսինքն շնորհությունը ասելու պատվիրը կատարվում։ Այսօր մանրում եմ ճանաչել, որ շնորհակալություն շարունակում եմ ոչ տեսցում եք նորից, հետեւաբար մի բավարարված միջնորդությունը որևէ կերպ միջակերպի ոչ իրավական հնարավորություն կա, ոչ էլ ցանկություն կա միջակերպ իրականացնելու, հետեւաբար քրտեսոս արդեն իսկ Հատակոշման են, հատակային դատարանը հավելում, Միջոցների բաղկացիչ մասը նաև մկանների գտնվելու վայրը առնում է։ Ուստի այս առնում ձեր միջնորդությունը բավարարելու կամ հրաժարելու անհրաժեշտությունը բարդա չէ, դրանում ծրագրումով գտնվի, որպեսզի հնարավորության հետ մկանների հարցական եղ դատա։ Այլ հայտարություն, նշել որ հայտարություն ծավալն է գրավել ներկայացել ու եկից պաստատխերը զուտ ուղակի կործի տիմութերին կցելու համար, և կարդյունում այդքան եդ այդ հանգամակներ առաջ չկան, ես պետանձկանների հարցակնությունից հայտավերում չվանդ։ Եկա պահի դմիցապել ես տասում, հետագայում կհայտեն դրաց։ Շատ բարի, հիմա շնորհակալություն լսեք, հիմա ես կողմուրի համարության հանգամակներ։ Նշել, որ լավատերակ է կողցակլիով գնալու կողցակլիպնի մոտ, սիմ չի ունելու դատանի կարգարություն։ Դատան առաջարկում են ձեզ քանի որ որոշել են դարձի չարցեր կենելու դեպքումները ուղարկել կողցակլիպնում, եթե ունեք հարցեր, որ կարևորում եք գտնում եք, որ պետք է այս կողցակլիպնության շրջանակներում պատասխաններ գտնեք, կարող եք մոտ օրեր ես, որովհետև չի բացառում, երկու շաբթի, երեք շաբթի գրություն ունենում, կարճ ժամանակում արդեն ձևավորվում կողցակլիպնությունը, այսինքն գործում։ Խնդրում եմ ձևակերպեք դրավոր, ուղարկեք դատարան, դատարանը կքննարկի և կներառի և կներառում հետագայում վերացիչ հարցերը ուղարկի կողցակցությանը։ Մյուս մասով, եթե դուք գտնում եք, որ ձեր դատավորի հայտարարությունը շատ կարևոր է գրավոր պետք է լինի գործընթացում, և գտնում եք, որ դա անհրաժեշտ է նաև կողցակցությունը, ևս առաջարկում եմ ձեզ սեղ ժամկետ ուղարկի դատան, եթե ոչ, ձեր գնացիչը ստացվեցած փուլում։ Հիմա մյուս հանգամանքի հետ կապված, քանի որ տեսնային միջնորդությունը չունեք, դատանը արդյունավետ հետաքննություն իրականացնելու համար, հետաքննությունների մյուս կողմը ճշտել ունեք, միջնորդությունը տերող չէ։ Հետագայում ձեզ ևս եք ունենաք, որի ցանկ հերթականություն չի չորել, որ արեցի ծայր է չէ կարող։ Քանի չի սահմանափակվել կողմը իրենք կողմ Այդեցյան, ես ունեմ միջնորդություններ, բայց այդ միջնորդությունը ենթադրեմ բավարարելու դեպքում պետք է գտնեմ նյութերը ուղարկել փոստակրությունների, որովհետև միջնորդությունները վերաբերում են դատարկելու հարաբերական, դատարկելու ժամանակ փոստակրությունների և դրանցից ելնելով նաև նյութեր պահանջելու։ Այսինքն, եթե ես օրինակ այս միջնորդությունները դատարան բավարարում, եթե բավարարի նորոշի և այս քննական գործի նյութերի միաժամանակ ուղարկել փոստակրությունները, ունեն նաև միջնորդություններ
anturatei datate și așa ceva, băi, vor fi zis da, aranzim data ca nu se știa la Bernard data, nu, deci era cealaltă, am zis pe cașa. Espahin, une merg în șorțiu, vor este iuțean apățuva ca deja ne-a pus la șorțiu, ce ai șorțiu, nu, ca pas ca pamă, mi ce-o ție, mi-a adriali, e voște pe la voi, ca am apărut amine de cazul în șorțiu, voște ca pamă, ce-o pe pofelu, ai pe la vicea pe popoc, nu avete ca pas. În șorțiu, am asta vrea pe și ce zic, vor pe ca pamă, ce-o ție, trebuie să așa ajute, e pierdut din un care de la, cum are pe la vaterva, ori acceptă ale șanac, etapa միջոցով շարունակվում է, բայց պաշտպանականից եւ նրա ընտանիքի սոցիալական վիճակը վատացել է եւ ես ընդհանրապես ինչպես նաեւ գերավոր պայմանավորված անձի տարբեր բանկերից ընտանիքի անդամները վարկեր են վերցրել եւ սպասարկում են այդ վարկերը, որը արդեն իսկ ասել են ինքեթի, որ նրանք այդ վարկերի սպասարկումը նորմալ չեն կարողանում անել։ Եվ հետեւաբար նկատել են հետաքննության երկեւողությունը եւ այն որը թե որտեղ է գտնվում, մենք չենք ասում դրա պապան միջոցը վերացել է, այլ փոփոխել գումարը, գումարի մասով վերացել է եւ կարծում եմ որ անշարժ գույքը, որ նա ընդամենը ունի արտասարանն է, բարոդի ես գումուն չկարելի դառնալ անշարժ գույքը։ Իշեց մնաց այն ժամանակ 10 միլիոնից ավել էր։ Հիմա հնարավոր մի քիչ շուկայական դերերը աճել են։ Եվ հետևաբար շարքի դատարան կարծում եմ, որ նաև անձնական դրությունը հաշվի առնելով, ինչպես նաև քննության դատավարական փուլը հաշվի առնելով, քննության ժամկետներ հատկապես հաշվի առնելով, արդեն բոլոր շրեական հիմքերը գրավի չափը փոփոխելու, այն է 2 միլիոն հայատարան գումարը վերադարձնել պաշտպանյալիս, որպես գրավ թողնել անշարժ գույք ընդունված գույքը, իսկ եթե այնուհանդերձ դատարանը գտնի, որ գրավի չափը հետագայի փոփոխման, բայց ոչ այն ծավալներով, որը մենք ընտրում ենք, գոնե ընտրում ենք 2 միլիոն հայատրամից 1 միլիոն հայատրամը վերադարձնել ամբաստանյալին, որով կրկին սրբաց սոցիալական խնդիրներից որոշ մասը կարող է լուծել։ Նշված է կապված հարկերի դատարան ներկայացնում է պաշտպանյալիս Մայիկի Սվետլանա Մարտիրոսյանի վարկի քաղվածները 05-10-23 թվականի դրության, ինչպես նաև ներկայացնում եմ պաշտպանյալիս քրոջ, ով բնակվում է պաշտպանյալիս հետ համատեղ, Մայիկի հետ համատեղ, Ժաննա Մարտիրոսյանի վարկային քաղվածքի պատճերը, եւ այս հանգամանքները վարկերի դատարան կարծում եմ, որ իրենց նշվածի կրկին գործոնները գնահատելու համար պաշտպանյալիս գույքային դրությունը, սոցիալական վիճակը եւ կարծում եմ, որ երկրները գրավ գումարը վերադարձնելով եւ տան որպես գրավ շարունակական մնալու պայմաններում հնարավոր է հավասարակշռել մանրային եւ մասնավոր շարքը։
Ապաստանյանն այդ վամս կտուվելով ազատության մեջ, զրկված չէր աշխատելու, որվեք երբ փոխանու այն ծախսերը, որոնց մասին էր վամս կկարգոչվում է, և նախկինում իսկ նրանց ներկայացված այն հանգամանքը, որ գրավը կարող էր ապահովել նրա վարքագիծը, և դա տանի կողմից ներկայացված այն նաև որոշման բարձրակրված հանգամանքը, որ կարող էր ապահովել, հենց գրավն է, որ թե աշխարհիկի տեսքով, թե գումարի տեսքով, որ կարողացել է ապահովել իրեն դատարանը և արդին ազատությունից ազատության մեջ է թողել դատարանը, և դատարանը ուսման ուշտանցումի ենթակայմերժման և այն խաբում միջոցով կարգտրյալ է գումարի հետ կապված, կոտուպ այն հետաչել։ Հազրիկին առան նախապայմանները միջներ, որևէ քայլ չի ձեռնարկվել մեղադրյալի կողմից, իրեն հիմքը փոխված խախտման միջոցը, այսպես ասած, արդարացնելու համար, և ընդհակառակ վատառումով ենթակայի փոփոխման խախտման միջոցը, եթե չի ծառայում իր նպատակներին։ Գնում եմ, որևէ հանգամանք անկախ ընտանիքի անդամների առկայությունից վերջինս խնամարկյալներ չեն հանդիսանում, որևէ առողջական վիճակի վերաբերյալ տեղեկություն հայտնի չէ, որը կխոչընդոտի, այսինքն որևէ էական հանգամանք, որը կհիմնավորեր անհրաժեշտությունը գրավիչ չափի փոփոխության, մեզ չներկայացվեց։ Շատի կապակցանք ես հետևել եմ հայտնեմ Անգելի Քատար որոշակով անդարանական հայքրական գործինություներին, որ իմեն Անվասնայանը կտնվելով անազատության մեջ, դեղ ես նապակնության պուլում վաճաբրել է հայմիջի ինչ վաճաբրել, վաճաբրել է իրեն պատկանող սեպականության դրավուկով կարորան վագյումիր առաջին պողոս տասյուրտակ ինչ վաժնասը, սա մենք։ Եկրոր, դատար ներկայացված հաստատխտերը, որոնց մասին շեշտեց պաշտպանը, թե ուրիկ է գրավատել բինակարյանը, որը պեշնի մայրի միակ բինակարյանն է, և երկում որ գրամ է գրավատել է, ներկայաց հայտնեմ արգետադրան, որ կոնքրեց տվյան բինակարյանը վերաբերյալ, աժետի վերաբերյալ, որը աժի 10 միլիոն, որևէ պաստատում իրականակորդում արկա չէ, այլ, պաշտպանը ներկայացրել, սքրինշոտը, պաղջենը և կցրել է այդ բնակարանի սեպականաշնում ամգարականի, իպար աժեք, բայց բնակարանի հետես այդպիսին, որ ինչ աժենան 10 միլիոն տիրան, նման պաստատում կորձում կորինչում պարզատեշչում, առանց այդ վճարի, այդ գումարը բնակարանի աժեքի, որպես գրակ ընդունվել այդ բնակարանը ու շատ կասկածելի հանգամանքներում, իդի վսայնի։ Սա մենք, մյուսը, մեղադրյալի նշած են հանգամանքը, թե ինքը չի աշխատում որևէ տեղ անորոշ վիճակից, ուզենայի փաստել, որ մեղադրյալը մինչև արտեմիս սպանությունը, մայիսի 5-ին ընդունվել է շաքարի գործարանում աշխատել, մինչև հոկտեմբերի 28-29-ին աշխատել, և վերջին վերաբերյալ նյութային դժգաթաղի ներկայացուցիչներից, սակայն այդ տարվա մեջ մայիսի 5-ից առաջ, օրինակ, որպես ուտի պատակարան աշխատել, Ախուրյանի շաքարի գործարանը, օրինակ, դրանից առաջ օրինակ որտեղ աշխատել են հաստանյալ, ասենք, արտերկրում արել կան արդյոք պաստաթղթեր, կամ ինչով ան զբաղվել օրինակ, ինչ արել իր ընտանիքի համար, կամ ինչ համար ինչ գլուխը վարելու էր, որևէ այդ տեղեկություններ չկան, ուղղակի զուտ է մի քանի ամիսնա, որ աշխատել է, ու արդեն արդյունի սպանությունն իրականացրել, հետևաբար վերջին չաշխատելու հանգամանքը անորոշության հետ կապած, ու զուգահեռականներ անցկացնել միջև աշխատելքը, ևս այլոց հաստեր արտաչել, և գտնում եմ արգելատարը, որ այո, արդեն իսկ գրավը որպես խախտման միջոց ընդունված հանգամանքները տեղադրված են, դրանք արդեն իսկ հիմնավոր չեն, արդեն իսկ կասկածի տարբերված լինելով հանդերձ որպես այդպիսին, հետևաբար գտնում եմ, որ Անբաստանյանի մեկսագրված հարակը ուղղակի տան և 2 միլիոն չպաստարգված արժեքով տան, ես գիտեմ նրանց տունը, ես է թաղում եմ ապրել, պատկերացնում եմ նաև արժեքի մասին, և որպես 10 միլիոն գնահատել և 2 միլիոն դրամը իջես էր 1 միլիոն դրամ կամ ինչ-որ այցությունների գնա, կարծում եմ առարկայազուրդ է, և բացի այն նշված են հանգամանքը, թե վերջինի մայրիկի միակ տունն է, վերակնիշ քրեական դատարանի վերջին խախտման միջոցի հաշնեշ քննության առումով, ես դատարանի ներկայացրել եմ փաստաթղթեր, որտեղ արկա է նկեր, որ վերջին մայիսին միակ բնակարանը չէ, Լոռու մարզում ևս արկա է բնակարանի հետ արկա փաստաթղթեր,
կծված են քրեական գործում, Ստեփան Մարտիրոսյանը լողու մասի, գիտեմ որ հատվածում պատասխանի ստացված տեղեկությունները դրանք Ամբաստանը, այսինքն, ստանդարտ հանցագործանակ, իբր գրավել է, գրանցումը բացել է, գրավի արժեքը չի, դա դեպքում ֆունկցիոն մեջ է։ Շնորհակալություն։ Կարելի է ասել, որ միշտ օգտվում է ոչ։ Զզմսս դատարանը արդեն իսկ դատարանը հեռանում է։